Աղջիկներ ջան, այսօր փորձում եմ չի ստացվում, բայց մնում ենք լայվի մեջ, սպասում ենք, մինչև Արտուր Գևորգյանը միանա, կարծում եմ կստացվի, խնդրում եմ միացեք և հետևեք, հետաքրքիր է լինելու, մինչև Արտուրը միանա, ես էլ սպասեմ, որ բոլորդ հավաքվեք, քանի անգամ լայվը միացավ, անջատվեց, դա երևակայի լավ չէր, չեմ հասկանում, թե խնդիրը որումն է աղջիկներ, կարծում եմ լավ կլինի, շուտով Արտուրին կտեսնենք։ Այսօր շատ հետաքրքիր թեմա է լինելու, կարծում եմ յուրաքանչյուրին կհետաքրքրի, ու ուղղակի սպասենք բոլորը հավաքվեն և մեր գլխավոր հյուրը գա, որ կարողանանք սկսել այս ամենը, որովհետև շատ մոտիվացված պատրաստվել եմ և շատ կուզենայի, որպեսզի բոլորը այս մասին լսեն, թե ինչպես և ինչ հնարավորություններ ունի Faberlic ֆիրման և ինչպես է Արտուրը որոշում կայացրել միանալ Faberlic ֆիրմային և համագործակցել Faberlic ֆիրմայի հետ։ Մի փոքր սպասենք, կարծում եմ արդեն կհավաքվեն և կկարողանանք մեր լայվը վարել։ Շատ հետաքրքիր թեմա է լինելու, աղջիկներ, մնացեք և միգուցե, ովքեր որ դեռ գրանցված չեն Faberlic ֆիրմայում, չեմ պատկերացնում, ես արդեն Արտուրին տեսնում եմ, ոնց որ թե կարող եմ, ահա, ուղարկեց, բայց իմ մոտ չի ցույց տալիս, Արտուր ջան, մի հատ էլ ուղարկի, չի լինում։ Չեմ հասկանում, ինչ խնդիր կա լայվի այստեղ, Facebook-ն է, խնդրում եմ նորից ուղարկի Արտուր։ Որտև ես էլ միացնում եմ, չի միանում, իմ կարծիքով խնդիր կա։ Հենց պետք էր Արտուրի հետ էսպես լիներ լայվը։ Իմ մոտ bestätigen hinzufügen։ Ոնց որ միանում Արտուրը։ Բայ Արտուր ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ քեզ տեսնելու։ Մի հատ փորձեմ ես բանով միացնեմ, հա, նաուշնիկներով, որպեսզի կարողանամ լսեմ, ես օֆիսում եմ ու Okay։ Ստացվեց կարևորը աղջիկներ ջան։ Նորից միացնում ենք Արտուրին։ Եղավ Արտուր ջան, ստացվեց։ հա, փորձում եմ, բայց նաուշնիկներս չմիացավ։ Ինձ լսում եք դուք։
Ես շատ լավ լսում եմ քեզ։ Ինչ Հա, կլինի։ հեսա 2 րոպեից ասեմ տեսնեմ որ մեր տարածքն է ազատ։ Okay։ Վարկյան։ Որտեղ օֆիսում աշխատանքային ժամը միշտ կլիկն է լինում։ Մեկ վարկյան փորձեմ տեղից սկսեմ, հետո կտեղափոխվեմ ընդեղ։ Ան մի հատ տեղ թողեք ես սկսեմ։ Լիլ, մի վարկյան կթողեք ես տեղ նստեմ։ Այդ մի խոսացեք, մի վարկյան դուրս արի։ Մեկ վարկյան։ Դες սրանք երևի պետք չի արդեն, հա։ Չէ, ես քեզ շատ լավ լսում եմ, եթե իհարկե Okay, ես էլ ձեզ եմ շատ լավ լսում։ Հա, Մենակ ես վիդեոյի վրա ուղղակի գրվածները սաղին վիդեոյի վրա է։ Ես ինքս եմ տեսնում, մենակ ձեզ եմ տեսնում։ Հա, Դե վերջապես միացանք շատ լավ է։ Փաստորեն խնդիրը համակարգչով միանալու մեջ էր։ Ես հիմա փոխեցի հեռախոսով կարողացա միանամ։ Խնդիրը լինելու, եթե ինձ զանգ կա, մի պահ կանջատվի, զանգը կանջատեմ, նորից կմիացնեմ։ Համակարգչով էի միացնել, որ զանգի խնդիր չլիներ։ Okay, դե հիմա եկեք սկսենք զրուցել։ Իհարկե, նախ առաջինը շնորհակալություն, որ համաձայնեցիր եւ ժամանակ գտար, որպեսզի մասնակցես իմ լայվին։ Շատ ուրախ եմ եւ մեծ պատիվ է դա ինձ բերում։ Եվ կուզեմ ներկայացնել քեզ Արտուր ջան, որովհետև կան մարդիկ, ովքեր Երևակայի դեռ չգիտեն, թե այս րոպեին ում հետ եմ ես լայվ մտել, էլիտար տնօրեն Արտուր Գևորգյանն է, որը Հայաստանում է ապրում, բնակվում եւ հասել է շատ բարձրունքների եւ կուզեմ, որ հենց դրա մասին էլ խոսենք։ Շատ երկար ժամանակը չեմ խլի, գիտեմ, որ դու շատ զբաղված ես։ Եվ իրոք հպարտ եմ, որ ես այսօր լայվ եմ վարում քեզ հետ։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Ես էլ շատ ուրախ եմ, որ առիթ կա հանդիպելու, մեր նոր լիդերների հետ ծանոթանալու, փորձի փոխանակում ունենալու համար։ Լսում եմ ձեզ։ Արի խոսենք առաջինը, թե ինչպես ես մուտք գործել Faberlic ֆիրմա։ Եթե իհարկե գաղտնիք չի։ Շատ լավ, Faberlic-ը շատ հետաքրքիր է եղել, որտեղ ես ցանցային բիզնեսից ընդհանրապես գաղափար չեմ ունեցել։ Շատ մարդիկ կան, ովքեր որոշակի փորձ են ունենում որոշ կամպանիաներում, հա, Faberlic-ը իրենց համար նոր հնարավորություն է լինում ավելի արագ զարգացնելու։ Իմ համար լրիվ նորություն է եղել, ես երբևիցե նման համակարգի մասին չեմ լսել, որ նման համակարգ կա։ Ինձ ամենաշատը գրավեց, որ ես տեխնո ուրիշ կամպանիայից առաջարկ եղավ ու ես հետաքրքրվեցի այդ մեկ ամսվա մեջ ա եղել բոլոր կամպանիայի տնօրենների հետ հանդիպմանը ու բնականաբար ես մասնագիտությամբ ինժեներ լինելով շատ լավ կարող եմ թվերը հաշվեմ, հնարավորությունները նայեմ։ Բնականաբար միանգամից սկսեցի Faberlic ընկերության հետ աշխատելը, առաջարկն եղել էր, որ ես կարամ 1 տարվա մեջ ինձ մեքենա առնեմ, մեծ գումար աշխատեմ, իմ համար շատ գայթակղիչ առաջարկ էր, որտեղ երբ որ դու աշխատում ես ու ստանում ես ֆիքսված գումար ու Հայաստանում աշխատավարձները գիտեք, այն ժամանակ իմ աշխատավարձը 130,000 դրամ էր։ Մի փոքր այդ մեծ բաները ավելի շատ երազանք է, որ մտածում ես դրանք երազանք է, երազում ես, ուզում ես, բայց ավելի շատ երազանքների մեջ է, որտեղ դու առօրյայում հասցնում ես մենակ քո այդ ամսվա ծախսերը ամիսը միջև վերջանալը հասցնես անել։ Առաջարկը ստացել եմ, շնորհակալ եմ, այդ աղջկանունը չեմ հիշում, այդ առաջարկի Իլինա ոնց որ ինտերնետով իհարկե ինքը իր կամպանիան էր գովազդում ու շնորհակալ եմ Faberlic-ի իմ նաստավնիկներին, որ ինձ ճիշտ ներկայացրեցին ու այդ օրվանից իմ Faberlic-ի համագործակցությունը անմիջապես սկսել է, այսինքն իմ ուղղվածությունը եղել է միանգամից բիզնեսը ու ես միանգամից եմ ստեղծել։ Այո։ Փաստորեն քեզ գրավել է Faberlic ֆիրմա մտնելը, այդ հաշվարկները, որ դու կարող ես օրինակի համար 1 տարում գնել մեքենա եւ 2-ում ինչու ոչ բնակարան, այսինքն իմ հաջորդ հարցը կլիներ
Ինչը թվաց համոզիչ, որ փոխեցիր քո աշխատանքը, բայց փաստորեն դու պատասխանեցիր միաժամանակ, որ քեզ գրավեց այդ ամենը, որ դու կկարողանայիր շատ արագ այն ինչը երազանք էր քո համար նպատակ դարձնեիր եւ հասնեիր այդ նպատակին։ Գիտեք, շատ կարևոր է այդ նպատակ դնելը, որովհետև մարդ ես մտածում ամեն ինչ կարա անի։ Կարևորը ինչքան է դա ուզում ու ինչքան է նպատակը իր մեջ, որտեղ նպատակ դնելը ուրիշ է, եթե դու նպատակ դնում ես ու աշխատում ես, դա նպատակին հասնել է։ Եթե դու նպատակ ես դնում ու սպասում ես, որ լինի, դա երազանք է ու շատ-շատերը հենց այդ երազանքին սպասում են, որ ինչ-որ մի բան պետք է լինի, չէ։ Նպատակի համար պետք է այդ ինչ-որ նպատակ դրել ես, դրան արժանանաս, աշխատես ու ցանկացած ես տենց եմ կարծում այսքան տարվային փորձից որ տենց նպատակ չկա որ մարդը նպատակ դնի ու չհասնի կարևորը ինչ նպատակ եք դրել ու դրա համար ինչ աշխատանք պետք է անեք Իսկ ինչ է փոխվել Արթուրի կյանքում երբ որ Արթուրը ընտրեց Faberlic ֆիրման Շատ բան է երևի որ թվարկես Իհարկե ամենակարևորը հենց ինչա փոխվել, որովհետև այն ինչ մենք անում ենք, հենց դրա համար ենք անում, որ կյանքում ինչ-որ բան փոխվենք։ Կյանքը փոխվել է իրականում հենց, որ կա միջև Faberlic ու Faberlic-ից հետո։ Եթե ավելի կոնկրետ հետո հարցեր կտակ, ավելի կոնկրետ կասեմ, բայց փոխվել է ազատությունը, այսինքն երբ որ մարդը ազատ է, դա ամենակարևորն է կյանքում որտեղ ես աշխատել եմ երկար տարի օդանավակայանում, որտեղ կար ֆիքսված ժամ, առավոտ 6-ին զարթնել, ես ունեցել եմ ազատություն, դա շատ կարևոր է, ես ինքս եմ որոշել, երբ աշխատեմ, ում հետ աշխատեմ, իմիջիայլոց շատ լավ է, երբ որ մարդիկ մտածում են ազատ գրաֆիկ, իրանք մտածում են, որ կարան օրը մի ժամ աշխատեն, ես սկզբում հակառակն եմ մտածել, երբ որ իմ պետական աշխատանքին, օրինակ ինժեներ աշխատած ժամանակ ես կարայի աշխատեի մինչև 5-ը, իսկ ստեղ արդեն ես կարող եի աշխատեի մինչև ժամը 10-ը, ես կարող եի շաբաթ-կիրակի աշխատեի, այսինքն այդ հնարավորությունը իմ համար շատ ավելի լավ էր, որ եթե ես ուզում եմ աշխատեմ, ցանկացած ժամ իմ համար հարմար է, եթե ես գիշերը 3-ին որոշեցի աշխատեմ, ուրեմն կաշխատեմ։ Իհարկե ամենակարևոր ձեռքբերումը դա ֆինանսական անկախությունն էր, բացի ժամանակի անկախությունից, ինչ-որ մեկից կախումից ֆինանսական անկախությունն է, որովհետև անհամեմատելի է ընդհանրապես խոսալ դրա մասին, խոսալ հնարավորությունների մասին, որտեղ այն ինչ որ ես կյանքում ինչի համար եմ եկել Faberlic, ես եկել էի ամիսը $1000 ստանալու։ Ինձ թվում էր, որ դա մեծ գումար է ու այդ ամենաշատը ֆինանսական, որ ես երազում եի ամիսը $1000 ստանամ։ Իրականում $1000 այդ գումարը չի, որ մարդիկ պետք է երազեն, այդ հասկանում ես, երբ որ արդեն ստանում ես այդ $1000-ը։ Հասկանում ես, որ կյանքում դա երազանք չի, դա ուղղակի մի փոքր ավելի կոմֆորտ է, բայց իհարկե իմ նպատակը փոխվել այն ժամանակ, երբ որ ես հասա $1000 ու հա, այդ առաջին մի ամիս, երկու ամիսը լավ է զգում, հետո հասկանում ես, որ կյանքում ավելի հետաքրքիր բաներ կան ու ես ամսեկան ու դրա մասին առանձին խոսանք, կարացա այնքան հատնեմ, որտեղ կյանքում գիտեք, այդ փոփոխությունը ես միշտ իմ կյանքը ասում եմ, բաժանում եմ միջև Faberlic ու Faberlic-ից հետո։ Տարբերությունը երևակայ շատ։ Որովհետև իհարկե իմ երազանքները լավ ավտոն, ես ինքս ինձ առա, որ առաջինն էր, հա, իմ երազանքներից, երկրորդը իմ համար կյանքում ամենամեծ ձեռքբերումը, որ ես աշխարհի շատ երկրներում եմ ման գալիս ու ամեն տարի եմ գնում ինձ թվում է կյանքում ամենակարևոր ձեռքբերումը ճանապարհորդելն է։ Ես խորհուրդ կտամ, որ ցանկացած մարդիկ, ովքեր երազանք են պահում, անպայման մի փոքր հատված հատկացնեն հենց այդ ճանապարհորդությանը, որտեղ դա անփոխարինելի էմոցիաներ է, որ միշտ ստանում եմ ամեն նոր երկիր գնալուց դա երևակայի ֆիրմայի առավելություններն են, որոնք ֆիրման մեզ հատկացնում է, երբ որ մենք կարողանում ենք հասնենք նաև ինչպես դու տնօրեն, էլիտար տնօրեն, արդյունավետ տնօրեն, դա որ կարգավիճակում է լինում, որ ֆիրման արդեն այդպիսի պարգևներ է անում։
Նայեք, իմ ճանապարհորդությունը ցելա ֆիրմայից այն ժամանակ, երբ որ ժամանակ առ ժամանակ լինում է, երբ որ տնօրեններն էլ կարող են մասնակցել, հենց իմ առաջի ուղևորությունը եղել է, երբ որ ես դարձել եմ տնօրեն, իսկ մնացած ուղևորությունները հիմա ոսկյա տնօրեն եւ ավել ստատուսների համար են։ Կամպանիայում ինձ ցույց տվեց ինչա նշանակում բարձրակարգ ճանապարհություն ունենալ, բարձր որակի, որից հետո ճիշտ ամեն տարի մենք կամպանիայի հետ ճանապարհորդել ենք, բայց զուգահեռ տարին 1-2 անգամ էլ արդեն մենք մեր միջոցներով ենք ճանապարհորդել։ Եթե արդեն հենց այդ առաջի ճանապարհությունն էլ պատճառ եղավ, որ կինս իմ հետ սկսի բիզնեսը, որ գա մենք միասին սկսենք ճանապարհորդելը։ Այսինքն առաջի անգամ մենակ եմ գնացել, կինս այդ ժամանակ դեռ բիզնեսի մեջ չէր, ու այդ ճանապարհությունը եղավ բեկումնային, որ դրանից հետո կինս ասեց ես եմ գալու տնօրեն դառնամ ու բոլոր ուղևորություններին մասնակցելու եմ։ Ու դրանից հետո իրար հետ ենք ճանապարհորդում, կամպանիայի հետ եթե ուղևորություն առնում, միասին ենք ճանապարհում։ Ձեռքբերումներից, գիտեք, ես կարծում եմ, որ մնացած ձեռքբերումներից շատ բան կարելի է խոսալ, ընթացքում էլի եթե հարցեր կլինի, կասեմ։ Ես շատ կարևորում եմ երեխեքի ուսումը, որովհետև ես որպես ծնող մտածում եմ, որ ես ամենակարևոր բանը որ երեխեքին կարամ տամ, դա ուսումն է եւ դաստիարակությունն է, որտեղ կյանքում ես կարամ մտածեմ իրանց համար այս ստեղծեմ, բայց եթե ես իրանց տամ շատ լավ ուսում, իրանք կյանքում ինքնուրույն շատ ավելի բաների կհասնեն։ Հենց որ ամենամեծ ձեռքբերումներից մեկը, որ ես կարողանում եմ երեխեքին լավ դպրոց տամ ու քիչ վարձ չի, մոտ 3 միլիոն մենակ ես ուսման վարձ եմ վճարում երեխեքի համար, որ սովորեն լավ դպրոցում, որ մտածում ենք արդեն դրսում սովորելու երեխեքը արդեն եթե համալսարանի տարիքը գա, արդեն հեղինակային լավ տեղերում, ունեց որ ես իմ ներդրումը, այսինքն երեխեքի մասով մտածում եմ, որ իմ ներդրումը իրանց ուսման մեջ է։ Ու եթե կախված է նաև հնարավորություններից, ու ես ուրախ եմ, որ եթե հնարավորություններից խոսանք ինչա փոխվել, շատ բաներ են փոխվել։ Եթե հարց ունեք, ասեք, եթե չէ, ես էլ ընթացքում բաներ կա կասեմ։ Հա, ես շատ կուզենայի Արտուր ջան, որ դուք ունեմ ես շատ նորեկներ եւ դա երևակայի ավելի ուրիշ ձև կհնչի, երբ որ դու դա ասես, դու դա պատմես, թե ինչ հնարավորություններ է ֆիրման տալիս նաեւ նորեկներին, որ որպես նորեկ դու ինչ առավելություններ ունես ընկերությունում։ Շատ կուզենայի, որ շատերը նաև քեզանից լսեին որպես փորձառու։ Ուրեմն նայեք, եկեք մի հատ կարևոր բանից սկսենք։ Երբ որ ես Մոսկվայում տնօրենները ամեն տարի հավաքվում են, մեր մոտ ֆորում է լինում, հա, կամպանիայի գլխավոր միջոցառումն է լինում, երբ որ հավաքվել ենք, մոտ 5000 տնօրեն կար ամբողջ աշխարհից, որ եկել էր։ Ու մենք Մոսկվայում լիդեր ունեինք, ես հրավիրեցի ներս, ճիշտ է, չէր կարելի, ես իմ բիրկան տվեցի, ինքը մտավ ներս, ասեցի եկեք բան եմ ուզում ցույց տամ, այդ աղջիկը դեռ անում էր 600 բան։ Ու մտանք ընդհանուր դահլիճը, որտեղ նստած էին բոլոր տնօրենները, քանի հազար հոգի։ Ու ասում եմ Իրինա ջան, կարաս ինձ մեկին ցույց տաս մի տնօրեն, որը ինչ որ մտածում ես, ինչ որ սուպեր առավելություն ունի, դրանք բոլորը հասարակ մարդիկ են, բոլորը ցանկացած տարիքի, սեռի, գույնի, նախասիրությունների, մասնագիտության, բոլորը տարբեր մարդիկ են, դրանք սովորական մարդիկ են։ Իրանք իրանց մեջ են բան փոխել, որտեղ տնօրեն դառնալու համար ինչ որ առավելություն չկա, ինչ որ մարդ չկա, որ ասի, գիտեք, դե իր մեջ էս կար, դե ինքը սենց էր, դրա համար տնօրեն դառավ։ Չէ, մարդիկ որոշել են, որ տնօրեն պետքա դառնան, ու այդ նույն այդ 5000 հոգին որ կան, ես ասեցի դուրս արի փողոց ու քայլի։ Դիմացից այդ ով կգան, դրանք նույն ձևի մարդիկ են լինելու, ինչ որ դահլիճի նստած մարդիկ։ Ուղղակի դահլիճի նստած մարդիկ որոշել են, որ իրենց կյանքում բան պետքա փոխեն, իսկ դրսի մարդիկ շտապում են աշխատանքի, շտապում են իրենց գործերով, բայց այդ նույն մարդիկ են։ Դրա համար շատ կարևոր է պատկերացնել, որ ցանկացած մարդ, ցանկացած աշխարհում մարդ, անկախ իր մասնագիտությունից, նախասիրություններից, տարիքի ցեղից, ինքը կարա հասնի ու դառնա լավագույնը, եթե իր գլխում փոխի այդ միտքը, որ ինքն էլ կարող է, որտեղ շատ-շատերը մտածում են, որ դա իրանցը չի, որ դա իրանց մոտ չի ստացվի, դա իրանց մեջ խանգարելու է։
Ես նպատակ էի դրել, որ ես պետք է հասնեմ այսքանի։ Ես պետք է հասնեմ $5,000, ես պետք է հասնեմ $10,000, հա, ու դրա համար ես գիտեմ ինչ պետք է անեմ, իհարկե գիշեր-ցերեկ աշխատել եմ։ Բայց արժի այդ ժամանակը դու ծախսես դրա վրա, որտեղ տնօրեն դառնալուց այս $1,000 դա ուղղակի առաջի քայլն է։ Ես համարում եմ տնօրեն դառնալ եւ ամսական ստանալ $1,000 դա առաջի քայլն է, որից հետո կարելի է արդեն դնել շատ մեծ նպատակներ ու կամպանիան այդ հնարավորությունը տալիս է, որ մարդիկ կարող են ոչ 1 տարում, բայց գոնե 5-6 տարի աշխատելու դեպքում հասնեն օրինակ $5,000, $10,000, $20,000 կամ եվրո աշխատավարձի։ Այդ ժամանակը, երբ որ դուք համարում եք, որ ունեք արդեն բիզնես։ Այսինքն մենք դու նես թվերից ես հիմա խոսում, որ անգամ Գերմանիայում, Եվրոպայում ամբողջ տնով տեղով, երբ որ այդ աշխատանքը, բարձու աշխատանքն են կատարում, ոչ մեկ ընտանիքով հանդերձ այդքան գումար չի վաստակում։ Կարծում եմ, որ բոլորը ուշադիր են լսում, կան նաև Գերմանիայից դիտողներ եւ իմ կարծիքով բոլորն էլ լուրջ կընդունեն այս խոսքերին, դա ես չեմ ասում, դա դու ես ասում, ով արդեն հասել է այդ բարձրունքին եւ համ $1,000 այսպես ասած համն է տեսել, համ 5,000 եւ դրա համար մարդիկ կկարողանան լուրջ ընդունել, թե դու այս ինչ ես ասում եւ դա ինչպես պետք է կատարվի, հա, այսպես ասած։ Կարծում եմ մեր հաջորդ քայլը մենք հաշվել ենք, որ այն նպատակները, որ ունենք, մեզ դրա համար պետք է ամսական $18,000, մենք որ աշխատում ենք հիմա դրան հասնենք, այսինքն նպատակ ենք դնում Ես հավատում որ դու 20-ից էլ կանցնես, քանի որ դե 18-ը պետք է նպատակ հաշվարկ ունենք, որ այդքան պետք է հասնենք, որտեղ այսինքն շատ կարևոր է որ դու հստակ իմանաս ինչ ես ուզում, դրա համար ինչքան փող է պետք ու դրա համար ինչ պետք է անել, տենց շատ ավելի հեշտ է լինի։ Իհարկե։ Արտուր, իսկ ինչ դժվարություններ կամ խոչընդոտներ են այդ ճանապարհներին քեզ հանդիպել այդ տարիների ընթացքում, որ դու հասել ես այդ առավելություններին, այդ նպատակներին։ Մեկ վայրկյան։ Ես կարող եմ նայեմ մեր մասնակիցների քանակը, ես ուրախ եմ, որ մի հատ այդ պահը ռուսերեն ասեմ, я очень рад, что там я увидел еще комментарии Руслана Сейтумера. Он один из самых-самых хороших тренеров, наставников, и я рад, что он тоже оставил комментарий. Руслан Сейтумերը իմ լավ ընկերներից է, ես իր տրեյնինգները շատ եմ սիրում, իրոք հզոր մարդ, շատ հզոր, ու ուրախ եմ, որ մենք այդպես ընկերներ ունենք, մի անգամ առիթինի, չգիտեմ ռուսերենով եթե կստացվի, ես նաև իմ ընկերներին կուզենամ հրավիրեմ, ովքեր իրանց երկրում իրանց թիմում բավականին էլի մեծ հաջողություններ ունեն ու Faber-ը դրանով է դա որ մենք ունենք ընկերներ, որոնք ամբողջ աշխարհից են ու շատ ավելի մեծ փորձով ենք մենք կարող իրար հետ փոխանակենք։ Հիմա դժվարությունները հարաբերական է, նայես դու ինչն ես տենում դժվարություն։ Ամենասկզբում ամենամեծ դժվարությունը գիտեք մարդկանց որն է, առարկությունները։ Այսինքն մարդիկ մտածում են, որ կարան սկսում են աշխատել, հանդիպում են առարկություններին, դրանք համարում են դժվարություն ու հետ են կանգնում։ Դրա մասին առանձին թեմա խոսանք, ինչպես աշխատել առարկությունների հետ, որտեղ երբ որ դու բիզնեսը սկսում եք, անպայման չի որ բոլորը պետքա հենց միանգամից ձեր հետ ուզենան բիզնես անել, ինչքան է դուք դա լավ պատկերացնում եք, ինչքան է դուք դա շատ ուզում եք։ Դժվարությունը ժամանակի ընթացքում այն դժվարությունը, որ ես ապրել եմ սկզբում, շատերի մոտ ոնց է, իրանք գալիս են սկզբում մի ամիս, 2 ամիս թվում են իրենց համար դժվար է, հետ են կանգնում։ Հիմա ես երբ որ անցել եմ այդ դժվարությունը, առաջ եմ գնացել, հետ եմ նայում, ասում եմ պատկերացնում ես, ես այդ մի ստից բանից մենակ հիասթափեի ու չուզեի։ Հա, այդ հիմա իմ համար էդի շատ ստից բան է, ու ծիծաղալու է, բայց իմ համար նոր սկսողի համար դա մեծ խնդրեմ էր, ինչ-որ չիրականանալի ինչ-որ բաներ, բայց երբ որ դու ավելի շատ ես ինֆորմացիա գնում ես առաջ, հետ ես նայում ու հասկանում ես, որ այնքան փոքրիկ ու ստից բաներ է դի, այս մեծ հաջողության համար, որ դա 100 անգամ պատրաստ ես նորից անցնելու։ Դրա համար դժվարությունը ես տենց եմ ուզում բացատրեմ, որ ինքը հարաբերական է, այն ինչ որ
հիմա դժվար է, հետո ձեր համար դառնալու է դա ուղղակի դուք ավելի շատ դժվարություններ ոչ թե որ ինքը դժվար է, այլ ուղղակի ճանապարհները դուք չգիտեիք։ Ու երբ որ Մեծ որ դժվար օրեր ունեցել եմ, իհարկե իմ մոտ երկրորդ ամիսը, իմ աշխատանքի երկրորդ ամիսն էլ ա եղել պահ, որն ասում էի, ես չեմ ուզում էլ։ Դժվար էր, հա, ես նպատակ էի դրել, որ երկրորդ ամսում հասնեմ այսքանի, իմ մոտ չստացվեց։ Ու իմ մոտ այդ երկրորդ ամիսը լուրջ հիասթափություններ, ես ասացի, վсё, չեմ անում, թողում եմ ու երրորդ ամսվա մեջ։ Ու դրանից հետո կրկնակի թափով եմ սկսել ու չորրորդ ամսում տնօրեն եմ դառել։ Իմ այդ этаպը անցել են բոլոր տնօրենները, բոլոր։ Հիմա ես իմ տնօրենների հետ որ խոսում եմ, բոլորի մոտ այդ этаպը եղել է, որ իրանք սենց մի պահ ոնց որ էլ չեմ կարում ու դրանից հետո շատ ավելի արագ են սկսել զարգանալ։ Այսինքն, գիտեք, այդ этаպում է երևում ովքեր են ավելի ուժեղ, ում նպատակն է ավելի հզոր, որ ինքը չի հանձնվելու, որովհետև հազարավոր մարդիկ կարող է հենց այդ этаպում թողել են։ Իսկ մարդը, որ նպատակը ավելի հստակ էր, ինքը չէր հանձնվում, դրանից հետո կրկնակի հաջողություն են ունեցել։ Մեծ որ դժվարություններ կա, իհարկե կա, բայց քանի գնում ես, քանի զարգանում ես, քանի սովորում ես, դրանք աշխատանքի մի մասն են դառնում ու շատ ավելի հետաքրքիր process-ի մեջ են այդ դժվարությունը, այսինքն եւ դժվարություն են եւ հետաքրքիր են արդեն։ Այսինքն օրինակի համար ես իմ օրինակը բերեմ, Արտուր, մենք Գերմանիայում ապրելով իմ ամուսինը Մի քիչ բարձր կացեք, Մանե ջան, իմ մոտ չգիտեմ, մի քիչ կամացալ ես։ Հա։ Ասում մի րոպե, տեսնեմ։ Մի փոքր, հա, որ բարձրացեք։ Ասում եմ օրինակի համար, ես ապրելով Գերմանիայում, ամուսինս էլ որպես գերմանաբնակ, հայ գերմանաբնակ, համարյա Գերմանիայում ծնված, նրա համար էլ սա ոնց որ լուրջ բան չլինի, ինչով ես զբաղվում եմ, բայց ոչ մի դեպքում ես չեմ կոտրվում, որովհետև այստեղ սովորել են մարդիկ, բարձր աշխատող գնում ես, աշխատում ես, ամիսը վերջանում ես, ստանում ես բավարար աշխատավարձ եւ կամանց սկսում ես խնայել եւ քո նպատակներին կամ երազանքներին տարիներ հետո կհասնես ասեմ սենց ծերության ժամանակ եւ հետո այդ ամեն ինչը ոչ մեկին պետք չի, որովհետեւ արդեն դու ծեր ես ու ժամանակը անցնում է։ Իսկ Ֆաբերլիկը հենց ինձ գրավեց նրանով, որ մարդը կարող է շատ շուտ հասնել իր նպատակին, եթե նպատակասլաց է եւ կկարողանա, կցանկանա, կամքի ուժ կունենա եւ մի քիչ էլ աշխատասիրություն։ Ճիշտ եմ հասկացել այդ ամեն ինչը ես, որ եթե դու ունես նպատակ, պետք է նաեւ լինես աշխատասեր եւ դրա հետ զուգահեռ չկոտրվես, ուժեղ լինես, խոչընդոտներ միշտ էլ լինում են։ Ամենակարևոր բանը սովորելն է, որտեղ երբ որ մարդիկ մտածում են պետքա հաշվապատ դառնան, բժիշկ դառնան, չգիտեմ, օպերատոր դառնան, լեզվի մասնագետ դառնան, իրենք գիտեն, որ պետքա այդքան գնան սովորեն, որտեղ ոչ մեկ մի օրում կամ մի ամսում մասնագետ չի դառնում, բայց երբ որ ցանցային բիզնեսն է մասնագիտություն, ստեղ եւ մարքետոլոգ եք, եւ հոգեբան եք, եւ բիզնեսմեն եք, եւ այսինքն շատ կարեւոր է որ մարդիկ ուսման վրա ժամանակ ծախսեն, որովհետեւ հիմնական խնդիրները, որ մարդիկ ժամանակի ընթացքում չեն կարող առաջ գնան, դա գիտելիքների շատ պակասներ է լինում։ Հիմա ձեզ ասեմ շատ կարևոր բան։ Ես օրինակ մարդկանց sense եմ բացատրում։ Նախ մարդիկ, ովքեր մեր բիզնեսում չեն շարունակում, չեն սկսում բիզնես անելը, դա բիզնեսի սխալ պատկերացումն է։ Այստեղ շատ կներեք մի վարքյան, էլի, մի վարքյան ես մի հատ այնտեղ տեղափոխվեմ, որ ինչ չխանգարեն, էլի, հա։ Իհարկե։ Մենք էլ չենք ուզում խանգարեն։ Այո, Ռիմա ջան, դու շատ ճիշտ ես, հենց այն հաջողության կետին ալինում, ովքից որ աղմուկ է լինում, ես մի քիչ խանգարում եմ, այնտեղ հանգիստ խոսամ, հա։ Մեր մոտ աշխատանքային ժամը կներեք լինում է, որ օֆիս մարդ է գալու գնում, հա։ Հիմա եկեք մի փոքր բիզնեսից խոսանք, էլի իմ համար շատ կարևոր է, ես մարդկանց ինչն եմ բացատրում։
մենք ինչ ենք անում ստեղ։ Այդ առանձին թեմա, ես կուզեմ մի փոքր երկար անենք, լայվի ժամանակ չէ ուզի շատ ծանոթանանք, Եթե դու ժամանակ ունես, ես մեծ ես մարդկանց ուզում եմ բացատրեմ, հա, իրանք ոնց են պատկերացնում։ Հիմա ես վաճառող եմ, թե բիզնեսմեն, ես մարդկանց ոնց եմ բացատրում ստեղ։ Նայեք, հիմա խանութ ով որ ունի, հա, մեծ սուպերմարկետի ինքը տնօրենն է, ինքը վաճառող է, թե բիզնեսմեն։ Բնականաբար իրան ինքը բիզնեսմեն է, չէ՞, որտեղ այդ ամբողջ այդ խանութը իրանն է, ինքը այդ խանութը ունի, բայց ինքը վաճառողը չի, ինքը վաճառողել ունի, ինքը հաշվապահել ունի, ինքը բիզնեսմեն է։ Այսօր բոլորը ինչ որ բան վաճառում են, հա, կապ չունի, մեկը ծառայություն է վաճառում, մեկը ապրանք է վաճառում, մեկը գիտելիք է վաճառում, մեկը բանկերը փող են վաճառում, ձեզ տալիս են ինչ որ գումար, դուք տոկոսով հետ եք տալիս, իրանք են, այսինքն շատ կարևոր է որ մարդիկ պատկերացնեն, որ ես բիզնեսմեն եմ, այդ խանութը ունեմ, բայց ես վաճառողը չեմ, ես խանութ ունեմ, բայց ես բիզնեսմեն եմ։ Այդտեղ է մեր մոտ գալիս, որ երբ որ մարդիկ տեսնում են ապրանք, երբ որ մարդիկ տեսնում են ապրանքաշրջանառություն, իրանք մտածում են մենք վաճառքով ենք զբաղվում, չէ, ես բիզնեսմեն եմ, հա, որտեղ երբ որ խանութի տերը կամ վարսավերանոցի տերը կամ ինչ որ ցանկացած, հա, թեկուզ հեռախոսին օպերատորի ցանցի տերը, ինքը չի նշանակում, որ ինքը վաճառում է, իր խանութը վաճառկանում է, բայց ինքը բիզնեսմեն է համարվում, հա, ես ուզում եմ մարդիկ տարբերակեն, ես բիզնեսմեն եմ, դա խանութը իմն է, բայց ես ինքս անձամբ չեմ վաճառում, ու շատ կարևոր է, որ մարդիկ պատկերացնեն, իրանք հնարավորություն ունեն այդ խանութի վաճառողը չլինեն, այլ խանութի տերը լինեն, դա շատ կարևոր է, հա, ուղղակի ստեղ պետք է մարդիկ պատկերացնեն, որ ոչ բոլորի պատկերացումն է տենց, ավելին ասեմ, 99% մարդիկ, ովքեր դեռ ծանոթ չեն բիզնես սիստեմին, մեզ պատկերացնում են որպես ուղղակի վաճառող, այ հետո որ իրանց ներկայացնում ես, որ այս խանութի ես բիզնեսմեն եմ, ես վաճառող չեմ, մենք խնդիր ունենք մարդկանց ներկայացնելու, եթե հարց ունեք, ասեք, որ այս թեման իմ համար առանձին թեմա է, ես սիրում եմ այս թեմայով առանձին ներկայացնեմ, միգուցե մի օր առանձին այս թեմայով կխոսանք։ Մեծ հաճույքով Արթուր ջան, մենք բոլորս սիրով լսում ենք քեզ, այստեղ կան նաև նորեկներ, այստեղ կա նաև իմ տնօրեն Օլյա Սիմոնյանը, որին շատ շնորհակալ եմ, որ ես հասել եմ այսքան գիտելիքների և նա ամեն ձևով ջանք է թափում, որպեսզի մենք լավ ուսուցում ստանանք, իրոք ապրինքը, ես ապրելով Գերմանիայում, ես էլ ինքս բիզնես լեդի եմ և դա իմ երազանքներ, գիտես, փոքր ժամանակ իմ պապան էլ ունեցել է խանութ և երբ որ իմ պապային ասում էին ուսուցչուհիները բանվոր դասակարգ, ես ջղայնանում էի, ասում էի իմ պապան բիզնեսմեն է, ինչ բանվոր դասակարգ, դուք դա պետքա տարբերեք, իսկ ուսուցչուհիները չգիտեմ ինչի, համարում էին մասնագիտություն չի դա և իսկ ես հիմա մտածում եմ, որ օնլայն մարքեթինգով զբաղվելը ամենաբարդ մասնագիտությունն է, որտեղ քո ասացի պես մի քանի մասնագիտություններ մտնում են այս մասնագիտության մեջ, հոգեբան, էլ չգիտեմ, բիզնեսմեն, դու կարող ես նաև վաճառող համարվել մարդկանց համար, բայց հոգեպես դու վաճառող չես ինչի համար, որովհետև դու ունես քո խանութը և քո խանութից օգտվում ես նախ առաջինը դու, ես այսպես եմ մտածում, կատալոգը բացվեց, եթե ես չեմ առաջի գնումները կատարում, էլ ով պետք է կատարի, կամ ասենք օրինակի համար, ես իմ նորեկներին միշտ ասում եմ, ես չեմ վաճառում, ես եթե վաճառքով զբաղվեմ, այսօր վաճառեցի, վաղը վաճառեցի, ինձանից հետո էժան ինչ-որ մեկը կգտնվի, որ վաճառի և իմ բիզնեսը, այսպես ասած, կկորի, իսկ եթե ես մարդուն լավ ինչ վաճառեմ և ինչքան, մեկ հատ շամպուն կամ մեկ հատ օծանելիք, իսկ եթե այդ մարդը գա մտնի ինքը իր խանութն ունենա և օգտվի իր անձնական զեղչերից, ավելի շատ կոգևորվի, դա իհարկե նաև իմ կարծիքն է, ես քո հետ լիովին համաձայն եմ, ես վաճառողի այստեղ Գերմանիայում մասնագիտությամբ եմ, բայց Ֆաբերլիկում ես ինքս բիզնես լեդի եմ ինձ համարում և դա իմ երազանքն է եղել, ասեմ իմանաս։
որովհետև փոքրուց միշտ ուզեցել եմ պապայիս նմանվեմ, որ ինքն էլ որպես բիզնեսմեն Հայաստանում առաջի մարդն է եղել, ով իր սեփական խանութն է բացել եւ դա շատ ինձ գրավել է փոքրուց, որ ես էլ իմը ունենամ, բայց չէի պատկերացնում կյանքում, որ on-line կունենամ։ Ավելի զարգացած եւ ժամանակակից տարբերակն է հիմա։ Հետաքրքիր բաներ ունեմ ասելու, բայց երևի եթե հարցեր ունեք, այտենց հարցերով ասեք, որտեղ կարծում եմ մեկ հանդիպումը քիչ է ավելի կոնկրետ մի թեմայի շուրջ ավելի երկար խոսալու համար։ Բայց դժվար է առաջինն էր Արտուր ջան, հենց որ վերջինը չի լինի, շատ մեծ սիրով իրոք ես քեզ շուշուտ կհրավիրեմ լայվ, որպեսզի մենք կարողանանք թե իմ թիմի եւ մեր ամբողջ թիմի համար օրինակ լինեմ եւ խորհուրդ տանք, թե ինչ կարելի է անել։ Ես կարող եմ մի բան ավելացնել, Երևակայես հարցով մյուս հարցս պատասխանով մյուս հարցս պատասխանեցիր, որ ուզում եմ իմանալ այն մարդկանց, ովքեր ուզում են զբաղվել բիզնեսով, բայց ասենք օրինակի համար շրջապատը դեմ է եւ չեն կարողանում կամ հիասթափվում են, դրա համար կարող ենք, եթե ինչ որ դու էլ ունես ցանկություն ինչ որ մի բան ասելու, զրուցենք եւ Այդ թեմայով կուզենամ ասեմ, ուրեմն նայեք, երբ որ դուք սկսում եք բիզնես զարգացնելը, ոնց ասեմ, որ ավելի պարզ լինի։ Լավ, եկեք մարդիկ հիմնականը ոնց են սկսում զարգացնել բիզնեսը։ Իրանք փորձում են առաջին հերթին դրա մասին պատմեն ընկերներին, բարեկամներին, չէ՞։ Իմ մոտ ոնց է եղել, ես էլ նույն ձևի, ոնց որ բոլոր նորմալ մարդիկ սկսեցին իրենց ընկերներից, բարեկամներից ու բոլորը ինձ մերժեցին։ Բոլորը ինձ մերժեցին։ Ինչի համար մերժեցին։ Նախ ես չունեմ այդ բիզնեսը, որովհետև իրանք ինձ մեջ չեն տնում։ Ես մեծ բիզնեսից եմ խոսում, որը ես ինքս չունեմ։ Երկրորդը փորձը, որ ես նոր եմ, շատ բան չգիտեի ես։ Ես իմ բառերով փորձում եի ասել, որ շատ փոք կա, դա ճիշտ չի։ Այստեղ Faberlic-ը բրենդ չի, բրենդը մարդն է։ Այդ երբ որ դուք հասնում եք 1000 բալ, երբ որ դուք հասնում եք 1500 բալ, 2000 բալ, ձեր օրինակով եք արդեն փորձում մարդկանց հրավիրել բիզնեսի, իսկ երբ եղավորին բարեկամներն ընկերները սկսեցին ինձ միանալ, այն ժամանակ, երբ որ ես հասա ոսկյա եւ Ռուբինովի դիրեկտորին հասա, այդ ժամանակ իմ կյանքում արդեն շատ բաներ փոխվել, ես արդեն ճանապարհորդում եի, ես իմ կյանքում շատ փոփոխություններ կան, հետո իրանք էին հարցնում, Արտուր, այն բիզնեսը, որ ասում էիր, հələ մի հատ նորից կասես, այսինքն ես շատ կարևոր է, որ հələ կներեք, կան երևելի գնամ են սենյակ։ Խնդիր չկա Արտուր ջան, մենք ուրեմն նայեք, շատ կարևոր է, որ դուք պատկերացնեք, որ բրենդը ստեղ մարդիկ են ու երբ որ դուք ձեր բարեկամներին, ընկերներին ասում եք, իրանք մերժում են, դա նորմալ է, որովհետև դուք դեռ չունեք այդ բիզնես, իրանք ձեզ չեն տեսել, այդ մեծ գումար է, դուք հիմա կարող ասեք, ենթենք ես ամիսը ստեղ կարա $5000 փող աշխատես, բայց մարդիկ ձեր մեջ չեն տեսել։ Իսկ ես միշտ ասում եմ, բրենդը մարդն է, երբ որ ինքը հասնում է հաջողության, այն բոլոր մերժումները, ովքեր ձեր ժամանակին մերժել էին, մեծ մասը էլի հետ են գալու ձեր մոտ։ Որովհետև իրանք ձեր մեջ տեսել են, դուք իրանք բիզնես եք առաջարկել, որոնք լավ, ինձ կներեք, ես ասում աշխատանքի տեղում եմ, մեր երկու տարածքներն էլ անդադ աշխատանքային է։ Խնդիր չկա Արտուր ջան, հասկանալի է։ Դրա համար ես հիմնականը հանդիպումներ անում եմ ավելի ուշ ժամերին, երբ որ օֆիսը արդեն բոլորը գնացած են լինում, կարող եմ արդեն դուր հանգիստ անում։ Հենց որ ես ինքս սկսել եմ իմ բիզնեսը սառը շուկայից, այսինքն լրիվ անծանոթ մարդկանցից, ու ժամանակի ընթացքում իմ շատ բարեկամներ, ընկերներ, ովքեր ժամանակին լսել էին ինձնից այդ բիզնես հնարավորության մասին, բայց իմ մեջ չէին տեսել, երբ որ ես հասա հաջողության, մեծ մասը հետ եկավ իմ թիմ, մեծ մասը, ու դա շատ նորմալ է, ու շատերը հենց այդ իրանց ընկերներից ասել, օրինակ ես Եվրոպայի թեմայից խոսեմ, հա, ես սաղին խնդրում եմ, ասում եթե Եվրոպայում մարդիկ ունեք, ասեք ես իրանց հետ զրուցեմ, ինչ է ստացվում, մեկ էլ զանգում օրինակ, մեկ ասում է, ես իմ բարեկամին զանգեցի, ինքը չուզեց, ասում եմ, ինչ է չուզեց, ասում եմ, դա ես իրան ասեցի, ինքը չուզեց, հասկանում եք, ես ասում տվեք ես խոսամ, որտեղ իրա ասածը ինչ որ ինքն է պատկերացրել, երբ որ ես ինքս կներկայացնեմ, դրանք տարբեր են լինել,
հա, ես ինքս հասել եմ, ես ինքս օրինակով ես ինքս բիզնեսից գիտեմ, բայց մարդիկ զանգում են ասում են, այդտեղ ֆաբրիկի լավ բիզնես կա, ու մարդիկ չեն պատկերացնում, որ այդ ֆաբրիկի բիզնեսը շատ լուրջ հեռանկարային բիզնես է։ Իրանք էլ այդ պատկերացնում են ապրանք, վաճառք, ու դրա համար ես միշտ խնդրում եմ, ասում եմ, եթե կան ընկերներ, որոնց դու պետքա բիզնես ներկայացնեք, թողեք ես ներկայացնեմ այդ բիզնեսը։ Ու շատ կարևոր այն մարդը ներկայացնի, որ ինքը հասել է ինչ-որ հաջողության։ Կապ չունի հաջողության չափը, Մարինա ջան, դուք արդեն մեծ հաջողություններ ունեք ու ձեր օրինակը ավելի լավ է ձեր թիմի համար, քան թե ուրիշի օրինակը, որ ավելի շատ է ստանում։ Իհարկե։ Հենց որ մեր մոտ այդ մարդկանց հետ այդ թեման առանձին կուզենամ մի հատ էլ այդ թեմայի մասին մի հատ առանձին խոսանք, առարկությունները, որտեղ շատ մարդիկ հենց դրանցից են վախում, իսկ ես սիրում եմ, ամենաշատ սիրելի թեման իմ առարկությունն է։ Ես սիրում եմ մարդկանցից առարկություն լսեմ, որտեղ ես բոլոր հարցերի պատասխան ունեմ, բոլոր, մինչև հիմա ունեցել եմ, այսինքն, դրա համար ես շատ սիրում եմ առարկությունների հետ աշխատել, այդ թեմայով առանձին մի հատ հանդիպում կունենանք, հա։ Իհարկե, մեծ սիրով, անպայման։ Արտուր ջան, էլ կանենք, խնդիր չկա, իսկ կասես դու ինչքան ժամանակում ես, ինչքան ժամանակի, որ հիմա Faberlic ֆիրմայում բիզնեսմեն ես։ Բայ, երևի արդեն մոռացել ես արդեն 12 տարուց ավել, հա 90, հա, չէ 13-րդ տարին է այս տարի, հա 12.5 տարի, 13 տարի արդեն բիզնեսում եմ։ Իմիջայլոց բիզնեսը գիտեք որն է, այդ առաջի տարիներն է, երբ որ դու բիզնեսը անդադ զարգացնում ես, հետո բիզնեսը քո ապրելակերպն է դառնում։ Այսինքն ես հաճույք եմ ստանում շատ ընկերներ ունենամ, ընկերներիս հետ անդադ շփվեմ, նոր հանդիպումներ ունենամ, դա ապրելակերպ է դառնում։ Շատերը կարծում են, որ փողել չստանային, մենակ սենց ապրեին, արդեն կերազեին այդ ձևի ապրեին։ Հենց որ իմ աշխատանքը իմ ապրելակերպն է, իմ գործը ինչն է, ես նոր ընկերներ ունենամ, նոր ընկերներին օգնեմ իրանք էլ հաջողակ դառնան, ու ամբողջ աշխատանքային process-ը դա քո ապրելակերպն է, դու հաճույք ես ստանում այդ տիպի ապրելուց կամ աշխատելուց, հիմա արդեն չեմ տարբերակում։ Ես էլ օրինակի համար ասում եմ, որ ես չեմ խնդրում եւ ես չեմ պահանջում։ Ես ընդամենը առաջարկում եմ։ Ես առաջարկում եմ լավ բան, ես գիտեմ ես ինչ եմ առաջարկում եւ եթե մերժում են, ուրեմն նշանակից այդ անձը ինձ չհասկացավ։ Այսինքն դա գալիս է մեկ-մեկ ես զգում եմ նաեւ Արտուր, որ մարդիկ օրինակի համար, երբ որ դու պատմում ես, ասում ես բիզնեսի մասին, մարքեթինգն ես ներկայացնում, մարդիկ իրոք չեն հասկանում, որովհետեւ նրանց մոտ դեռ դա փակ է եւ իրանց ժամանակը չի եկել եւ եթե նրանք տեսնեն, որ ես էլ հասնում եմ հաջողությունների, ինչպես քո շրջապատի մարդիկ, այն ժամանակ զարթնում են ու հիշում եմ, որ Մարինեն կամ Արտուրը իրանց ժամանակին ինչ-որ մի բան էր ասել, բայց ինչի մենք չէինք լսում կամ չէինք հասկանում։ Կարծում ես այդպես բան էլ կա, որովհետև ես իմ փորձից ես շատ երկար չեմ մեջը, 1 տարուց մի քիչ ավել, բայց արդեն որպես փոխտնօրենի ստատուսում եմ եւ դա դեռ սկիզբն է, ես գտնում եմ տնօրենի ստատուսը նոր սկսում ես այս աշխատանքը լիովին եւ տնօրենից հետո նոր կարող ես հասնել լուրջ արդյունքների, այնց որ ես գնում եմ այդ ճանապարհով եւ կարծում եմ, որ չեմ հանձնվի իմ բնավորությունը ճանաչելով։ Այդ չհանձնվելը շատ կարևոր է, որտեղ Այո։ Մի անգամ ասացի էլի դրա մասին, այն դժվարությունը, որ դուք հիմա տեսնում եք, մի տարի հետո, երբ որ հետ եք նայելու, ծիծաղելու եք, ասում եք ոնց լուրջ էսի դժվարություններ հաղթեցի։ Հիմա լավ, եկեք մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսամ։ Ես ինքս գիտեք, մարդիկ բիզնես են առաջարկում, օրինակ Faberlic-ին, դուք մեկին բիզնես եք առաջարկում, այդ մարդը հրաժարվում է, հա։ Շատ հետաքրքիր փաստ կա, ես ինտերնետում օրինակ բացում նայում եմ, հայտարարություն է դրված, հագուստի խանութին պահանջվում է վաճառողուհի, մեկ է տեսնում ես մի 30-40 հատ կոմենտ կա, որտեղ է, ինչքան է աշխատավարձը, ժամերը ինչքան է, այսինքն պահանջարկ կա շատ մեծ է, մարդիկ պատրաստ են 100 կամ 120 հազար դրամով առավոտից երեկո կանգնեն այդ խանութում աշխատեն։ Կամ առհասարակ ցանկացած գործ, նույնը ես բանկի աշխատողի գործը համարում եմ, ես բոլորի աշխատանքն եմ հարգում, բոլորի, բայց ես ձանձրալի աշխատանք եմ համարում։ Նստած մանավանդ բոլորը մտածում են բանկերում շատ բարձր են ստանում, ես հետաքրքրվեցի, որ
100-120,000, 150,000 դա Արտուր, հիմա ես նայեք, խոսքիդ վրա ես հարց մտածում ունեմ։ եմ բացատրում, ասեմ դու գնում ես 4 տարի սովորում ես, պետք է լավ սովորես, ժամանակ ես ծախսում քո ուսման վրա, եթե լդաժը վճարում ես դրա համար, հետո գնում ես ինչ-որ միտեղ աշխատելու, հա, դու ժամանակը լավ սովորում ես, հետո գնում ես ինչ-որ միտեղ աշխատելու, որը քոնը չի։ Մարդիկ պատրաստ են 20-30 տարի աշխատեն ինչ-որ միտեղ, դա մարդկանց համար չեմ, ապահովությունա, պաշտպանությունա, բայց երբ որ մարդկանց բացատրում են, որ դու 5 տարի չես սովորել, դու ընդամենը 4 ամիս, 3 ամիս կարաս լիարժեք ուսուցում անցնես, երբ որ դու ուզենաս ինքդ։ Ու տենց ուսուցումոցով դու ինստիտուտում էիր անցնում, որ ամեն օր դու դասի ժամ ունես, ամեն օր սովորելու բան ունես։ Եթե դու 4-5 տարվա տեղը կարաս 3 ամսում դառնաս լավ մասնագետ, ու հետո ոչ թե 30 տարի աշխատես, դա քոնը չլինի ու ցանկացած կարող ինքը այդ բանը, հա, ցանկաց երբ որ դուք նայեք այսօրվա կյանքում ստաբիլ աշխատանք համարելը ցանկացած տեղում ավելի դժվար է։ Ես մարդկանց բացատրում եմ, այդքան տարի աշխատելու տեղը դու կարաս ընդամենը 2 տարի, 3 տարի աշխատես ու դու քոնը ունենաս, քո սեփականը։ Եկեք հաշվենք մի հատ 100,000 աշխատավարձ ստացողը մարզերով, եթե մարզեր Երևանը վերցնենք, միջին աշխատավարձը 100,000 է։ 30 տարում, եթե հաշվեք, մարդը ինչքան աշխատավարձ է ստանալու, մաքսիմում ինքը ինչ որ կարանի, եթե ոչ մի բան, ոչ ուտի, ոչ խմի, ոչ մի կոպեկը տեղից չծախսի, այդ ամբողջ կյանքի աշխատածով կարա մի հատ ոչ կենտրոնում, ծայրամասի թաղամասում մի հատ փոքր տուն առնի։ Այսինքն այդ մարդը այդ տարիների աշխատանք երբ որ վերածում ես գումարի, բայց մարդիկ այսօր հայտարարություն են տեղադրում, ես իրան բիզնես եմ առաջարկել, մարդիկ չէ, այս պահին են ուզում ստանան, չէ, այս պահին ավելի լավ է ինձ 80 կամ 100 կամ 120,000, այս պահին աշխատավարձ ստանան, հա, բայց երբ որ մարդը պետք է ինքը իր սեփականը ստեղծի 100 անգամ ավելի մեծ հաջողությունների հասնի, մարդիկ այդ հնարավորությունը չեն նկատում։ Մեր գործը ինչ է որպես նաստավնիկ, ներկայացնենք մեր փորձով օգնենք մարդկանց այդ ամեն ինչը ավելի հեշտ հաղթահարեն, որտեղ շատերը ուզում են միանգամից գալիս են, ուզում են մի ամսում բիզնես ունենան առանց սովորելու։ Մարդը ասում է, ես կգամ վաղը 100 հոգի մարդը գրանց է։ Ու իրականում ինքը չի կարող մյուս ամիս թիմ ստեղծի, իր թիմը լինում է 20 հոգի, հաստատվում գնում է, բացատրում ես, որ դու պետք է ինքդ սովորես, եթե դու ինքդ չսովորես, չես կարող հետո մարդկանց սովորացնես։ Մենակ գրանցելն էլ է քիչ մարդուն պետք է ընտելացնես Faberlic-ի ապրանքատեսականուն, մարդուն պետք է սովորեցնես մարքեթինգով զբաղվելը, եթե միայն 100 հոգի բերես ու 100-ն էլ ուղղակի որպես գրանցված անուններ, դատարկ անուններ լինեն, չէ Արտուր, դա էլ իմ կարծիքով ոչինչի չի բերի։ Հիմա ամենակարևոր ու իմ համար հիմա այս պահին ամենակարևոր թեման Եվրոպան է, որովհետև այն հնարավորություն, որ մարդիկ Եվրոպայում այսօր Հայաստանում չկա, Ռուսաստանում չկա, շատ տեղերում չկա։ Ուրեմն նայեք, Հայաստանում ճիշտ է, փոքր երկիր է, բայց մի կողմից էլ համ շատ ֆիրմաներ կան, համ Faberlic-ը արդեն շատ զարգացած է։ Ես ինչքան էլ նոր մարդ կա Հայաստանում ուզենա մեծ հաջողություններ ունենա, կունենա, բայց մեկը սահմանափակում կա, որտեղ լսում եք, ինձ ինչ-որ պատկերը կանգնել է։ Այո, ես լսում եմ։ Իմ կարծիքով մնացածի մոտ էլ պարզ, ես ձեզ պարզ լսում եմ։ Կտրվում է, նորմալ է լսվում հիմա։ Հա, լավ է լսվում։ Իսկ ձեր մոտ ինձ լսում եք։ Ես լսում եմ։ Ես մտածում եմ, որ Եվրոպան այսօր անսահման հնարավորություն է տալիս մարդկանց ստեղծել իրականում մեծ բիզնես, որտեղ երբ որ Հայաստանում են մարդիկ զարգացնում բիզնեսը, դեռ էլ այն նպատակն է, որ հասնենք $1,000, $1,500, Եվրոպայում այդպես չի, Եվրոպայում շատ ավելի մեծ կարելի է այդ նպատակները դնել ու առաջի քայլը համարել ընդհանուր 3,000 եվրոն կամ 5,000 եվրոն։ Եվրոպան շատ զարգացած է ցանցային բիզնեսների առումով, ավելի շատ ֆիրմաներ կան, քան Հայաստանում, նշանակում է աշխատում է ցանցային բիզնեսը Եվրոպայում, հա, ես ինքս որ պետությունում նայել եմ, շատ զարգացած կամ անուններ չտամ, բայց շատ զարգացած է ցանցային բիզնեսը, երևի ավելի շատ, քան Հայաստանում։ Ու երբ որ ցանկացած երկրում Faberlic-ը սկսում է աշխատել, ինքը 5-6 տարի հետո դառնում է առաջատարը։ Նշանակում է Եվրոպայում էլ է դառնալու ինքը առաջատարը։ Ու պետք չի բաց թողել այդ հնարավորությունը, որտեղ դուք այն
հաջողակներից եք, ովքեր հնարավորություն ունեն այդ բիզնեսի վերևում կանգնած առաջատարներից լինեն, որտեղ այս հնարավորությունները ճիշտ է դժվարություններն էլ են մի քիչ շատ, բայց հնարավորությունները շատ ավելի շատ են։ Հենց որ իմ համար այս պայն ամենակարևոր թեման Եվրոպայի զարգացումն է, Եվրոպան եթե պետքա, ես իմ թիմին ասում եմ, եթե պետքա օրինակ Գերմանիայում 3 տարի հետո լինի 800,000 գրանցված մարդ, այդ 800,000-ից թող 346-ը կամ 1210-ը թող լինեն իմ թիմում։ Մեկ այդ մարդիկ գրանցվել են, մեկ այդ շատ-շատերը բիզնեսով են զբաղվելու, դրա համար հիմա ճիշտ ժամանակն է Եվրոպայում թիմ զարգացնելու, ովքեր շատ ավելի մեծ նպատակ են դրել, որովհետև ես Հունաստանի հետ սկսեցի աշխատելը, ոնց Հունաստանը դարձավ շատ արագ տնօրեն, որովհետև եկան ուրիշ ցանցային բիզնեսից մարդիկ, եկավ Oriflame, Avon, FM, այդ 3 կամպանիան, դրա համար իրանք մի անգամից դարձան տնօրեն։ Նույն բանը պետք է անել մյուս պետություններում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Իսպանիայում, որտեղ ես իմ կյանքի ընթացքում ինչքան աշխատել եմ, իմ մոտ շատ արագ լիդերու տնօրեններ դարձել են մարդիկ, ովքեր ուրիշ ցանցային բիզնեսից են եկել ու ես ինքս չլինելով ուրիշ զրոյից սկսել եմ Faberlic-ը, բայց իմ առաջ 2 տնօրենները հենց ուրիշ կամպանիայից եկած մարդիկ են եղել, հա, մի իմ լիդերը, որ այսօր ամենամեծ թիմն է, Oriflame-ի տնօրեն էր, մյուս լիդերը Mary-Kay տնօրեն էր, այսինքն Եվրոպան այս պահին ամենաշահավետ տարբերակն է զարգանալ ու հենց սկսել ուրիշ ցանցային բիզնեսի լիդերներին առաջարկել է։ Դրա մասին էլի խոսանք առանձին, ոնց ինչ ներկայացնել, ինչ առավելություններ ներկայացնել, որտեղ ցանկացած համեմատություն ուրիշ ցանցային բիզնեսի հետ, ցանկացած դնում եք օրինակ 100 առավելություններ, համեմատում եք, մենք բոլոր առումներով առավելություններ ունենք եւ բիզնեսի հետ ստեղծման եւ ապրանքի տեսական ու արժեքների, այսինքն շատ հարմար այն մարդիկ, ովքեր գումար աշխատելու համար են գրանցվել այդ կամպանիաներում, բավական է ներկայացնել մեր հնարավորությունները, իրանք անպայման փորձում են օգտվել այդ հնարավորությունից։ Նենց որ Եվրոպան խնդրում եմ առաջնահերթ մտածեք, որ Եվրոպան պետքա շատ արագ զարգացնել։ Ես այսքան տարի աշխատում եմ, մենք Faberlic-ը այդքան լիդերներ այդքան մեծ տնօրեններ ունի, ովքեր շատ փող են ստանում, բայց ստացվեց, որ աշխարհում ամենաարագ աճ ունեցան Պոլշայի 2 աղջիկը։ Ինչի հաշվին, որովհետև Պոլշան կամ Եվրոպան մասնավորապես ինչ առավելություն ունեն, օրինակ դուք ինչ առավելություն ունեք իմ համեմատ։ Քանի որ առաջինը Faberlic-ը հին սովետական միության պետություններում սկսեց զարգանալը, որտեղ բոլորը ռուսերեն խոսում էին։ Շատ հեշտ եղավ այդ միջազգային բիզնես ասածը, մարդիկ պատկերացնում, որ ես Բելարուսիայում կարամ մարդ գրանցեմ, Բելարուսը կարա Ղազախստանում գրանցի, Ռուսը կարա գրանցի Վրաստանում, այսինքն բոլոր տեղերում կարող էին աշխատել։ Բայց Եվրոպան խանգարեց այդ։ Այսինքն երբ որ Պոլշայում առաջինը բացվեց, Պոլշայում ես երազում եմ բոլորն են ուզում աշխատեն, բայց լեզվի խնդիր կա։ Ոչ մեկ չի կարող ռուսերենով այնտեղ բիզնես զարգացնի։ Դրա համար այն տեղացիները, ովքեր տեղում լեզուն գիտեին, իրանք ունեին առավելություն, ու այդ 2 աղջիկը հիմնականում իրանք ցանցում գրանցեցին, ճիշտ է, իրանք Avon-ից են եկել, փորձ ունեին, բայց իրանք մի քանի տասնյակ հազար եվրո փող են ստանում ու ընդամենը 2.5 տարի ժամանակ աշխատելով, այսինքն Եվրոպան ցույց տվեց, որ հնարավորությունները շատ ավելի մեծ են, հա, մենք այդտեղ ինչ մտածում ենք, դուք անգամ 5 եք անում այդտեղ Եվրոպայում, նույնն է Գերմանիայում ու Ֆրանսիայում, բոլորը երազում են Գերմանիայում, Ֆրանսիայում, Իսպանիայում թիմ ունենան, կա լեզվի խնդիր, ոչ բոլորը կարան, ես չեմ կարա ոչ Իսպանիա, ոչ Գերմանիա, ոչ մեկի հետ աշխատեմ, ու նման միլիոնավոր մարդիկ, ովքեր երազում են մեծ բիզնես ստեղծեն, իրանց համար Եվրոպան համարյա անհասանելի է։ Դրա համար դուք օգտվեք այդ հնարավորությունից։ Դուք առաջատարներ եք, որ ես գերմաներենը գիտեմ եւ կարող եմ ոչ միայն հայերով սահմանափակվել, այլ անցնեմ գերմանացիներին։ Շատ ճիշտ եք, այո։ Ու գերմանացիներից բացի դուք արդեն ունեք ստատուս, դուք արդեն կարող եք վստահ հրավիրել ուրիշ ցանցային բիզնեսի լիդերներին ձեր թիմ, դրա մասին թեկուզ լիդերներով առանձին կզրուցենք, դա ամենաարագ աճի հնարավորությունն է, ամենաարագ։
ինչքան էլ դուք շատ մարդիկ եք գրանցում, հրավիրել ուրիշ կամպանիայի լիդեր ու իրան ներկայացնել մեր հնարավորությունները, միանգամից դուք պատրաստի թիմ եք ունենում։ Այ օրինակի համար երեկ առաջի իմ սեմինարներ ամբողջովին գրել էի հայերեն, բայց քանի որ այնտեղ ռուս գերմանացիներ կային, ստիպած փոխեցի լեզուս, որպեսզի ես ռուսերեն եւ գերմաներեն խոսամ, հետո հասկացա, որ իրոք ինչքան առավելությունը, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես, ու չէի խեղճանում, կամ ռուսերենով եթե խեղճանում էի, անցնում էի գերմաներենի ու հասկացա, որ իրոք շատ լավ կարողացա ես իմ խոսքը հասցնեմ տեղ, մարդիկ լսեցին ու բոլորն էլ ընդամենը մեկ հոգի էր, որ գրանցված չէր, ուշադիր իրոք լսում էր, մեծ սիրով էր կատալոգ տարավ հետը, ասեց կնայեմ, ինչպես բոլոր գերմանացիները, իրանք մինչև չնայեն, չհետաքրքրվեն, թե դա ինչ է, իրանց ինչ կարող է տալ, թեկուզ որպես գրանցվեն օգտվեն ապրանքատեսականուց չեն անի, որովհետև ինքը ներկայացավ, ինքն էլ ինժեներ էր մասնագիտությամբ և այստեղ հարգի, այսպես ասած, մասնագիտություն է, բարձր աշխատավարձով, բարձր, բայց ոչ այնքան ինչ թվերից դու խոսացիր, և կարծում եմ, որ երբ որ ես էլ հասնեմ իմ այդ նպատակին, որ ես ստանում եմ 2-3 հազար կամ 4-5 հազար եվրո ամեն 21 օրը մեկ, ես կարող եմ իրան այդ պատասխանը տալ և ինքը այդ րոպեին էլ չէր մտածի, որ ինքը ունի բարձր աշխատավարձ, քանի որ ես ուղղակի տունը նստած, ունենալով իմ օնլայն խանութը, օնլայն բիզնեսը և կարողանում եմ վաստակել այդքան գումար։ Ճիշտ ես, բոլորը սպասում են նրան, երբ որ տեսնեն քո հաջողությունները, այն ժամանակ քո հետ քայլ կանեն, կգան առաջ, բայց մինչև այդ իրոք մարդկանց հավաքել, թիմ ստեղծել, ոնց որ հիմա իմ մոտ է ստացվել, դա իրոք չհանձնվելուց է, ես դա այդպես եմ գտնում Արտուշյան, որովհետև բնավորությունով ես իրոք ուժեղ մարդ եմ, կյանքից ելնելով միաժամանակ և հպարտ եմ, որ այսպիսին եմ։ Իրականում, որ մտածեք ինչ է բիզնես ստեղծելը, այն է, ինչ որ մարդիկ ամեն օր անում են, ամեն օր, նայեք, ես մարդկանց ներկայացնում եմ, որ օրինակ մենք ընկերներով ու իմ ընկերների մոտ էլ ես նկատել եմ, հիմա ովքեր ինձ լսում են, բոլորը իրանց կհիշեն, որ իրանց մոտ էլ է այդպես լինում, օրինակ որոշում ենք ընկերներով միտեղ գնանք նստենք։ Միշտ այդ հարցը, որտեղ գնանք, մեկն ասում է եկեք գնանք ստեղ լավ էր, ես այն օրը գնացի, մեկն ասում է եկեք ստեղ գնանք, այնտեղ համով ինչ-որ բան են տալիս, հա, միշտ այդ հարցը լինում է, ինչքան էլ ես Երևանում ամբողջ կյանքս ծնվել ու մեծացել եմ, բայց մեկը միշտ ամեն անգամ մենք ընկերներով երբ որ պիտի հանդիպենք, մենք ասում ենք ուր կարելի է գնալ, ոնց որ բարդ հարց է, որտեղ ու անպայման մեկը լինում է, որ ինչ-որ մի բան խորհուրդ է տալիս։ Նույնը Օրինակ երեխեքի հարցով, հա, մենք երեխուն երբ որ մանկապարտեզ տանենք, սաղին հարցում ենք մամաներին, որ մանկապարտեզն է, մեկն ասում է, ստեղ չտանեք, մյուսն ասում է, ես տանում եմ ունենց գովա, մյուսն ասում է, տանում եմ ստեղ սնունդը լավ է, նույնը դպրոցը, երբ որ մենք ընտրեինք, հիմա մենք ենք հետո այդ նույն դպրոցը խորհուրդ ենք տվել մեր ընկերներին։ Էդի նույն խանութը, նույն տաքսին, նույն հեռախոսը, նույն կինոն, նույն ամեն ինչը աղջիկները ավելի շատ են ամեն օր դրանում, մեկը էլ գեղեցկության մազերի, չեմ, եղունգների, ամեն ինչ, այսինքն մարդիկ ամեն օր դրանով զբաղվում են։ Երբ որ մարդկանց բացատրում են, որ այդ նույն բանն է, ինչ որ դու կյանքում անում ես, ուղղակի այն ինչ որ դու հավանել ես, այն ինչ որ լավն է, դու այդ նույն բանը խորհուրդ ես տալիս ուրիշներին։ Այսինքն մարդը միշտ դրանով զբաղվում է, ուղղակի դրա համար փող չի ստանում։ Ես բացատրում եմ, որ մեր բիզնեսը հենց այդ է, ուղղակի մարդկանց խորհուրդ տալ կամ ինֆորմացիա տալ։ Իսկ բիզնեսի ստեղծման համար ես բացատրում եմ, որ այսօր մարդիկ շատերն են ուզում բիզնես ստեղծել։ Նու բոլորը, ովքեր ուսանող են, ինստիտուտը պրծան, հա կամ դպրոցը պրծան, մտածում են սեփական բիզնես ունեն։ Մեկը ուզում է խանութ բացի, մեկը վասալերոնոց բացի, մեկը ինչ-որ էս անի, ու բոլորի մոտ խնդիր կա, չէ՞, ամենակարևոր խնդիրը որն է, գումարը։ Մարդիկ սաղ երազում են ու գիտեն այդքան հեշտ է։ Ես հեսա $5000 ունենամ, այս բիզնեսը բացեմ։ Ու շատերի մոտ տենց երազանք է ալնում, որ այդ բիզնեսը պիտի բացեն, շատերը
բացում են $5,000 հասկանում են որ բիզնեսը մենակ $5,000 չէ ես մարդկանց բացատրում եմ որ դու բացում ես մեծ հիպերմարկետ դա քո սեփական խանութն է հաշվի դու 4 ընկերներով բացել եք մեծ բիզնես ու դրա մեջ դու ներդրում չես արել դա քո խանութն է հիմա որ դու խանութ բացես բնականաբար դու քո տան համար ինչ պետքա դու պիտի գնաս քո խանութից առնես բնականաբար քո ընկերներին պիտի ասես ես խանութ եմ բացել եթե դու գնումներ ունեք հրավիրում եմ մեր խանութ որտեղ ստեղ մարչելի է որտեղ ստեղ ձեզ լավ սպասարկում կունենան ամեն ինչ կա այս խանութում այսինքն ես մարդկանց բացատրում եմ 23%-ը լավ 1 քառորդից մի քիչ ես բացատրում եմ դու քո երազած փոքր բիզնեսը չես բացում դու հիպերմարկետ ես բացում ու դու բացում ես աշխարհի բոլոր երկրներում այդ հիպերմարկետը ու դու 1 քառորդ գործընկեր ես ոնց որ 4 կամ 5 հոգով հավաքվեն մի հատ բիզնես բացեն շատ մեծ ու ներդրում չանեն ու ռիսկ բնականաբար չկա ես բացատրում եմ որ դա է բիզնեսը հիմա ես բիզնեսմեն եմ չէ՞ որ ես վաճառող չեմ ես այդ խանութը բացել եմ այդ խանութում ապրանքը կա հետևող կա դասավորող կա ակցիաներ դնող կա այսինքն դրա համար պետք չէ որ դու վճարես այդ խանութը հա պատրաստ է ես այդ խանութի սեփականատերն եմ բայց այդ խանութը պետքա ես բացել եմ այդ խանութը ամեն ինչ մեջը դրված է բայց այդ խանութը ես պետքա մարդկանց ասեմ որ այդ խանութը կա ու նաև հրավիրեմ ասեմ եկեք մի հատ ձեր քաղաքում մասնաճյուղ բացենք մի հատ էլ ձեր պետությունում մասնաճյուղ բացենք դուք էլ դառեք ոնց որ միջազգային խանութ ոչ թե միայն սահմանափակվում ենք Հայաստանով այլ միջազգային խանութ է դա լինում որ մարդկանց բացատրեն որ դուք երազում եք բիզնես այսքան փող ճարեք որ բիզնես անեք ստեղ առանց փողի ձեր պատկերացածի 10 անգամ ավելին կա ուղղակի մարդիկ իմանան որ այդ հնարավորությունն էլ կա որ իրանք կարան ուղղակի իրանք մեծ հիպերմարկետը ունենան ամբողջ աշխարհում ունենան ու իրանք լինեն այդ հիպերմարկետի հայաբաժինը դա իրանք սեփական լինի մի մասը տեղի Արտուր մի հարց ցակեց իսկ ինչ կասես այն մարդկանց ինչ շատ են օրինակի համար հանդիպել ովքեր ասում են միայն ասեք մի հատ նորից ասեք Ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր ասում են միայն ոչ Faberlic, որտեղ մենք Faberlic-ի դրական կողմերից խոսացինք, ինչ կարող ենք մենք այդ դեպքում պատասխանել, երբ որ մարդը փորձել է Faberlic-ը չի ստացվել, կամ ինչ որ մի բանից հիասթափվել է, կամ ընդհանրապես չի ուզում անունը լսել։ Լավ, եկեք սենց անեմ, նախ, ես մտածում եմ, որ եթե մարդը Faberlic-ին ասում է ոչ, ինքը Faberlic-ի մասին չգիտի, կամ ոչինչ չգիտի, կամ ինչ-որ մի մասը չգիտի, որովհետև հնարավոր չի մարդը Faberlic-ի մասին իմանա ու ասի ոչ։ Ես մտածում եմ, որ այդտեղ ինֆորմացիայի պակաս կա։ Նախ, մենք խնդիր ունենք ու պրոբլեմ ունենք, երբ որ մտածում ենք, որ բիզնես պետք է առաջարկել են մարդկանց, ովքեր գումարի կարիք ունեն։ Ոչ Գումար պետք է բիզնես պետք է առաջարկել բոլորին։ Այն մարդկանց, ովքեր ունեն շատ մեծ բիզնես, շատ մեծ։ Նույնիսկ այդ մարդկանց պետք է առաջարկել, որտեղ այդ մարդիկ ունեն իրանց շրջապատը, իրանց հեղինակությունը ու եթե օրինակ Գերմանիայում կա մեծ բիզնեսմեն, որ դու ներկայացնում ես բիզնեսը, շատերը կարող մտածեն, դե ինքը ամիսը ենթենք 50,000 եվրո փող է ստանում, ինչի պետք է ուզենա բիզնես։ Ինչի համար չուզենա, երբ որ Գերմանիայում մեկը 3 տարի հետո իր քաղաքում կամ իր այդ բիզնես շրջանակներում եւս 100,000 հոգի օգտվելու է այս բրենդից։ Իր հեղինակությունը, իր կապերը այնքան թույլ է տալիս, որ ինքը ապահովի այդ ցանցը իր միջոցով զարգանա։ Մեկը ցանցը զարգանալու է, երբ որ դու մարդուն ճիշտ ես ներկայացնում, շատ շատերը ու մանավանդ բիզնես մտածելակերպ ունեցողները իրանք օգտվում են այդ հնարավորությունից։ Իրանք անձամբ ոչ են անելու, իրանք կարան սիստեմը ստեղծեն, որ իրանք միջոցով կան այդ մարդիկ։ Մեկը այդ մարդիկ, մեկը Հայաստանում բիզնեսը զարգանում է։ Եթե ես այսօր ոչինչ չանեմ, բիզնեսը Հայաստանում չի կանգնելու։ 100 հոգի ոչ մի բան չանի, բիզնեսը չի կանգնելու։ Մեր բիզնեսը մեկը միշտ առաջ է գնում։ Դրա համար ես ուզում եմ, որ նախ մարդիկ պատկերացնեն, որ բիզնեսը բոլորի համար է, բացառապես, բոլորի։ Այսինքն չկա այդպես կատեգորիայի մարդ, որին չի կարելի առաջարկել։ Կարողանա այս բիզնեսն վարել։ Մարդը մերժում է, նշանակում է ինքը բիզնեսի մասին տեղյակ չի։ Դուք չեք կարացել ներկայացնել բիզնեսի այն հատվածը, որ իրան է պետք։ Ուրեմն դուք ներկայացրել եք այն հատվածը, որ իրան չէ պետք։ Այ օրինակը հարցնում եմ, ասում եմ, լավ, ես ձեզ կհասկանամ, եթե ինձ բացատրեք ինչու։
Ինչու ոչ միայն Faberlic։ Դուք Faberlic-ի հնարավորությունները գիտեք, ասում են ոչ։ Կուզեք լսել ոչ, բայց ինչի համար ոչ, չգիտեմ, ուղղակի ոչ։ Այդ դեպքում ես մտածում եմ երևակայի չարժի ժամանակը ծախսել այդպիսի մարդկանց վրա, քանի որ ոնց որ դու ես ասում, կարելի է ավելի գրագետ մարդ գտնել եւ այդ գրագետ մարդուն առաջարկել, որպեսզի ինքը ունենա իր on-line բիզնեսը։ Իրականում ես sense եմ կարծում, որ մարդու հետ կարելի է զրուցել միմիայն այն ժամանակ, երբ որ մարդը ինքը ուզում է։ Ես միշտ դա ասում եմ ու ես գտնում եմ, օրինակ, ես ինչ որ միտեղ մտնում եմ, ինչ որ մեկի հետ զրուցեմ, ասում եմ, օրինակ, գիտեք, չէ՞, մեր մոտ կարելի է օրինակ ոչինչ չվաճառել, բայց ամսական եթե 3000 կամ 5000 դոլար փող ստանալ։ Ոչ մի բան, ես ասում եմ Faberlic-ում եմ, բայց մեզ մոտ կարելի է ոչինչ չվաճառել, կյանքում երբևիցե ոչինչ չվաճառել, ու ամսական 3 կամ 5000 կամ 10000 դոլար փող ստանալ։ Ու մարդը հարցնում այդ ոնց։ Մարդն է հարցնում, ասում ոնց կարա տենց բան լինի։ Այ երբ որ մարդը ինքը կուզենա, իր մեջ ցանկություն կլինի լսի այդ ոնց, ես կբացատրեմ։ Այո, շատ անգամ ես մարդկանց երրորդ դեմքով եմ դիմում, ասում եմ օրինակ, անմիջապես այդ մարդուն առաջարկ չեմ անում։ Եթե մարդը կոնֆլիկտային է, եթե այդ մարդը արդեն գիտեք, չէ, մարդիկ կան, որ արդեն իրանք տրամադրված են, որ ձեզ մերժեն։ Չգիտեն ինչի համար եք հանդիպել, բայց իրանք արդեն դուք զգում եք, որ ինքը տրամադրված է, որ ինչ էլ ասեք, ասելիա չէ։ Ես այդ մարդկանց հետ երրորդ դեմքով եմ խոսում։ Ասում օրինակ, կարող է դու ունենաս ծանոթներ, ովքեր կուզենան նենց բիզնեսում աշխատեն, ովքեր կարան տնից ուղղակի աշխատելով ամսական, եթե 1000-2000 եվրո փող աշխատեն, ընդհանրապես տանից օրական մի քանի ժամ աշխատելով։ Եթե կունենաք այդպես ծանոթները, ասեք։ Եթե մարդը հետաքրքրվում է, հարցնում է, «Էդ ինչ բիզնես է, կարող է ես էլ կարանամ», երբ որ ինքը կուզենա, նոր ես իրան կբացատրեմ, միշտ հիշեք, եթե մարդը ինքն է ուզում իմանա, ինքը պատրաստ է ձեզ լսելու։ Երբ որ մարդը պատրաստ չի, դուք ինչ էլ ասեք, ոնց էլ ասեք, ինքը չի լսելու։ Դրա համար ես պետք է խոսակցությունը ունեն սկսել, որ մարդը ուզենա ինքը լսի, ինքը հարցնի ձեզ։ Այդ ժամանակ վստահ եղեք, որ ինքը ձեզ կլսի ու միգուցե եթե ճիշտ ներկայացնեք, ինքը հենց առաջերովային սկսի բիզնեսը։ Հետո անպայման չի, որ մարդը շատ ուզենա, ինքը հաջորդ օրվանից կարողանալու է այդ բիզնեսը ստեղծի։ Որտեղ մարդիկ պետք է պատկերացնեն, դա տենց չի, հա, վсё, ես վաղը ինչ պետք է անեմ, որ վաղը չեմ այսօրը ստանամ ենթենք 1000 դոլար։ Մարդը պետք է իմանա, սա այն բիզնեսը չի, որ գնացի, նստեցի, աշխատեցի, փող ստանա, սա կյանքի որակի փոխելու բիզնես է։ Դու պետք է մի քանի տարի աշխատես, որ ամբողջ կյանքդ ուրիշի աշխատողը չլինես, որ քեզ երբ ուզենան հանեն գործից, որ դու չկարողանաս երբ ուզես գնաս արձակուրդ, երբ ուզես մանգազ, երբ ուզես զարթնես։ Սա այն աշխատանքն է, որ մարդը պետք է մի քանի տարի աշխատի, սպասի այդ ժամանակը, որ հասկանա, որ այդ 3 տարին իր ամբողջ 30 տարին փոխելու է։ Որ ինքը այդ 3 տարի չարչարվելուց հետո 30 տարի երբ ուզի կզարթնի, աշխարհի որ կետը կուզենա կգնա, ինչ կուզենա կառնի։ Եթե պատրաստ է մարդը դրան, պետք է անի։ Մարդիկ գալիս են 10 օր աշխատում են, մի ամիս աշխատում են, հետո ասում են վայ չի լինում։ Այդ մարդկանց համար բիզնես է։ Աշխենջան ես հեսա վերջացնում։ Կամ մարդիկ կան, ասենք, սովոր են, որ շատ դժվար աշխատանք են անում, որ սկսենք մաքրությունից, ես հարգում եմ յուրաքանչյուր աշխատանքը, կամ ասենք օրինակի համար աշխատում են հացթուղ խանութներում, որտեղ որ վաճառում են տարբեր տեսակի քաղցրեղեններ եւ այլն, օրինակ այդ մարդիկ առավոտ շատ շուտ պետք է արթնանան, պետք է գնան գործի եւ իրանց թվում է, որ այս գործի համար իրանք ժամանակ չունեն։ Եվ ես օրինակի համար ասում եմ, սրան պետք չէ ժամ կամ պատարակ, որ դու կոնկրետ այս ժամին լինես քո աշխատանքի տեղը, դու տանը նստած, քո հարմարավետ բազմոցին կարող ես մեկ ձեռքով անգամ սուրճ խմել, մյուս ձեռքով հեռախոսով կամ կոմպյուտերով աշխատել, շատ հանգիստ, Եմ որ ասում են ոտքերդ բարձրացրած աշխատանք է, որ կարող ես ուղղակի առանց ճնշման աշխատել, որ Գերմանիայում մարդիկ շատ են սիրում, բայց ցավոք սրտի Գերմանիայի աշխատանքը Հա, խնդիր չկա Արտուր ջան։ Աշխատանքի սենյակներս փոխում եմ անդադար Ոչինչ, թող մարդիկ նաև տեսնեն, որ ինչքան աշխատանքի սենյակներ կան, էլիտար տնօրենի հնարավորությունները թող բոլորն են տեսնեն, խնդիր չի։ Կներեք, Ոչինչ։ տեղափոխել մի քիչ էլ է սենյակ։ Այո։
Նենց որ շատ մարդիկ կան, ովքեր որ Faberlic ֆիրմայում իմ թիմում գրանցված են եւ իրանք ընդհանրեն ուղղակի զբաղվում են առևտրով կամ առնում են, վաճառում են։ Ես իրանց ինքս 3 սեմինարին ասեցի, իմ ապրանքները տարել էի, ցույց տվեցի, զարմացան քանակի, որ ես ինչքան շատ ապրանք ունեմ ու որ ասեցի չեմ վաճառում, իրանք զարմացան, ոնց դու չես վաճառում, ասեցի ոչ, իրանց մտքում երևի հարց էր ծագում, թե բա ինչի ես բերել, ես ասեցի բերել եմ, իրանք թազա են, օգտագործած չեն, նոր են, բայց դուք կարող եք փորձել, հենց դրա համար եմ ես բերել։ Այսինքն ինչ կատալոգի մեջ տեսնես գույնը, հոտը, օծանելիքի, ինչ դու քո ձեռքով բռնես եւ փորձես, տարբերություն կա։ Ես դրա համար եմ բերել։ Կուզես կնվիրեմ, բայց չեմ վաճառում։ Դա իմ պրինցիպն է։ Եթե ուզում ես, գնա քո սեփական խանութը բացի, չէ՞։ Դու քո սեփական խանութը տես ու գնի։ Դա դրա իմաստն է։ Շատ կարևոր փաստել կա, որ մենք ինքներս շատ հաճախ մարդկանց տեղը որոշում ենք, որ ինքը սա կարա, ինքը սա չի կարա։ Ես սենց եմ մտածում, նայեք, մարդը առաջի անգամ եթե ես հանդիպեցի, նախ աշխատում եմ ցանեմ, որ իրան հետաքրքիր է լինի լսել, երկրորդը ես բոլոր հնարավորությունները կամպանիայի ասեմ, իհարկե հակիրճ։ Իմ առաջի հանդիպման ժամանակ ես չեմ փորձում լրիվ սիստեմը բացատրեմ աշխատելու անոցն ես ասում կինոյի, որ հետաքրքիր լինի, չէ, հետաքրքիր մասերը, որ հետո ցանկություն լինի այդ ֆիլմը դիտելու։ Ես երբեք ոչ մեկի տեղը չեմ որոշում ու ես ներկայացնում եմ համառոտ ինչ հնարավորություններ կա։ Մարդիկ իրանք են որոշում, դա իրանց պետքա թե չէ, եւ որովհետեւ շատ անգամ մեր մոտ մարդիկ, օրինակ, ինչ որ մեկին բիզնես չեն բացատրում, մտածելով որ դա իրան պետք չի, իրան դա չի հետաքրքիր, դա չի ուզենա։ Հավատացեք, այնքան տարբեր է լինում, մարդիկ գալիս են բիզնեսով զբաղվելու համար, բայց իրանց մոտ բիզնեսը այդքան չհետաքրքրում, իրանք ամեն ամիս օգտվում են կամ մարդը գալիս է օգտվելու համար, մեկ էլ տեսնում ես, չէ, ինքը մեծ բիզնես արդեն ունի։ Դրա համար, երբ որ դու բոլոր հնարավորությունները մարդկանց ներկայացնում ես, մարդը ինքն է որոշում, ինքը որն է ավելի հարմար ընտրելու։ Հետո շատ անգամ մեր մոտ այդ թիմ հասկացողությունը շատ կարևոր է, որտեղ մարդիկ կան, ովքեր այդ թիմի մեջ առաջ իրանց հետաքրքրությունը ոչ թե իրանց գրավելու էր, որ ինքը շատ արագ փող աշխատեր, այդ թիմը, որոնց հետ ինքը կարա շփվի, նոր ընկերներ ունենա, նոր գիտելիքներ ունենա։ Դրա համար ես ինքս կողմ եմ, որ մենք մարդկանց ներկայացնենք համառոտ բոլոր հնարավորությունները, մարդիկ հետո իրենք կորոշեն, որտեղ շատ անգամ, շատ բազմաթիվ անգամ եղել անենց, երբ որ ես մարդուն ներկայացրել եմ հնարավորությունը, մարդը այդ պահին ասել է, չէ, չեմ ուզում, բայց մի քանի օր հետո ասել է, այս մասով ոնց որ մեկին ասեցի, ինքն էլ ուզեց, հետ են գալիս, փորձում են ավելի մանրամասն իմանալ, որտեղ երբ որ դուք ինչ-որ մեկին Faberlic-ից ներկայացնում եք, օրինակ, հիմա դուք ինչ-որ մեկին ներկայացրեցիք, այդ մարդը մերժեց ձեզ, ասեց չեմ ուզում, հնարավոր է 2 տարի հետո ինչ-որ մեկը Faberlic-ի պրոդուկտից ինչ-որ մի բան գովա, որ իրան օգնել է այս բանը, հնարավոր է ինքը տենա իր ընկերների մեջ ինչ-որ մեծ լիդեր, ով որ մեծ հաջողություններ է հասել ու ձեզ հիշի, որ դուք իրան այդ բիզնեսն եք առաջարկում, էլի գա ձեր մոտ փորձի իմանալ։ Այդտենց շատ դեպքեր ա եղել, երբ որ իմ մոտ 5 տարի հետո զանգել են, ասել են դուք 5 տարի առաջ եկել եք բիզնեսն եք ներկայացնում, մենք զրուցել ենք, ձեր վիզիտկեն մեր մոտ էր մնացել, հիմա մենք ուզում ենք ձեր բիզնեսով սկսենք ու զարգացնենք։ Ես երբեք չեմ ափսոսում իմ ժամանակը մարդկանց ներկայացնելու բոլոր հնարավորությունները։ Ես ներկայացնեմ, իրանք թող որոշեն, որտեղ ես միշտ մարդկանց ասում եմ, դու դա ձեր համար եք անում, իմ համար չեք անելու։ Այբ որ կորոշեք ձեր կյանքում ինչ-որ բան փոխեք, եկեք ես ձեզ կօգնեմ, ոչ թե ինձ։ Որտեղ երբ որ դուք բիզնես եք բացատրում հրավիրում եք, շատերին թվում է, որ դուք գալու են ինչ-որ բան անեն, որ ձեզ լավ լինի։ Ես բոլորին բացատրում եմ, եթե ձեզ պետք է, եթե դու դա ուզում եք ձեր համար, ես ձեզ կօգնեմ։ Այդ մարդը շատ կարևոր է, որ համարի, որ եթե ինչ-որ բան ինքը գալու անի, դա անելու է միայն իր համար։ Նախ առաջինը մարդը պետք է հավատա, որ ինքը կարող է դա անել, այսինքն ես միշտ ասում եմ, եթե դու բնավորությունով ուժեղ անձ ես,
դու կհասնես ամեն ինչի, որովհետև յուրաքանչյուր ես զուգահեռ դեռ աշխատում եմ նաև այստեղ Գերմանիայում որպես վաճառողի Արտուր ջան։ Իմ աշխատանքի մեջ էլ առօրյա շատ բարդություններ են լինում, անգամ լինում են, որ սխալ ենք անում, կամ ասենք օրինակի համար ամեն անգամ նոր բաներ են մտցնում, որը մեզ դուր չի գալիս, բայց քանի որ իրանք են մեզ վարձատրում, մենք չենք կարողանում դրա դեմ ինչ-որ բան խոսել, վախենում ենք կարող է գործից ազատել, իսկ Faberlic ֆիրմայում այդ վախերը չկան, ոչ Արտուր Գևորգյանը, ոչ Օլիա Սիմոնյանը եւ ոչ Արփինե Հակոբյանը, ով իմ միաժամանակ քույրիկն է եւ նաստավնիկը, չեն կարող ինձ գործից ազատել եւ ես ունեմ իմ սեփական աշխատանքը։ Ես դա էլ եմ մարդկանց բացատրում, որ բոլոր հնարավորությունները եւ առավելությունները դու ունես այստեղ քեզ։ Եթե գործից ազատես, մենակ դու կարող ես, այսինքն ոչինչ չանես եւ օրերից մի օր քո անունը կջնջվի ֆիրմայից։ Իսկ եթե դու աշխատում ես, ոչ մեկ քեզ նախ չի կարող ասել, այսպես պարտադրելով արա, այնպես արա։ Մենք խորհուրդ ենք տալի, դրա համար խորհրդատու ենք կոչվում, այսպես անես, լավ կլինի։ Իսկ եթե չանես, այդ լավն ու վատը քո համար է լինելու, որովհետև սա բուրգ չէ, սա ընդամենը նորմալ տուրբորոստ է, որով անգամ յուրաքանչյուր ներքևում գրանցված անձեր կարող է բարձրանալ եւ տնօրեն դառնալ։ Շատ նրբություններ կա, որ մարդկանց կարող ենք մենք բացատրել, որպեսզի իրանք հասկանան, բայց ճիշտ է, երբ որ իրանք ցանկանան այս ամենը լսեն։ Մանե ջան, վստահ եղեք, որ ձեր աճի հետ զուգահեռ մարդիկ ավելի հեշտությամբ են ձեզ լսելու, դրա համար ինչքան դուք բարձրանաք, դուք դառնաք արդեն ոսկյա տնօրեն, մարդիկ հենց ձեր օրինակով, նույնիսկ եթե իրանց շատ է չբացատրեք, ասեք ուզում եք իմ թիմում լինեք, եկեք իմ թիմը ընթացքում կիմանաք, շատ ավելի հեշտ է ստացվելու։ Ուղղակի մարդիկ պետք է պատկերացնեն, ասում են, որ ստեղ այդ $1000 չի, եթե մարդիկ գալու են աշխատեն, որ իրանք $1000 ստանան, դա այդ տեղը չի, ու այդ գումարը չի, որ մարդիկ պետք է մտածեն։ $1000 առաջի քայլն է, առաջի աստիճանն է, որը տալիս է հնարավորություն, որ դու այնքան գումար ստանաս, որ էլ գիշերները գումարի մասին չմտածես, ու մտածես ավելի կոմֆորտ քո բիզնեսը զարգացնես, որ դու կարողանաս սիրուն էջեր ունենաս, սիրուն գովազդներ տեղադրես, մարդկանց հետ ցանկացած տեղ ռեստորանում, շրջանում կարողանաս հանդիպումներ ունենաս, այսինքն այդ գումարն է, որ ես համարում եմ $1000, դա առաջի աստիճանը, որից հետո դու ավելի վստահ մեջքդ ուղիղ կարող ես գնաս առաջ։ Իսկ բիզնեսը, այստեղ եթե մարդիկ գալիս են բիզնեսի, իրանք պետք է մտածեն, որ իրանք պետք է այնքան, եթե դա պահանջվելու է 3 տարի, եթե պահանջվելու է 5 տարի, մարդիկ պետք է աշխատեն, իրենց նպատակը լինի օրինակ $5000, $10000, $20000, որովհետև իրոք նայում ես, ես նայում եմ բոլորի կյանքը, հետաքրքիր է, դուրս է գալիս խանութներում մարդիկ տարիներով մի տեղ, օրինակ, եթե նույնիսկ իրանց համար իրանց չեն հեռացնի, իրանք կաշխատեն, բայց ինչ է ստացվում, մարդիկ ամեն օր ապրում են նույն օրը։ Ես ձեն սուրկայի նման է, երբ որ մարդը խանութում է աշխատում, դու նայում ես, ամեն օր այդ մարդու կյանքը տենց անցնում է, ինքը առավոտ գնում է գործի, իր աշխատանքը անում, հետ է գալիս։ Այնինչ կարար մարդը ընդամենը 2-3 տարի իր սեփական բիզնեսը ստեղծել, որտեղ չկա մարդ, որը չի կարող։ Երկրագնդի վրա չկա տենց մարդ, ասի, որ ես չեմ կարա։ Բոլորը աշխարհում կարան։ Եթե ես մենակ չեմ, չէ՞, իմ թիմում հարյուրավոր մարդիկ են հասել հաջողության, աշխարհում հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ են հասել, ու ամենասկզբում էլ բացատրեցի, որ երբ որ 5000 տնօրեն նստածա, դու չես տարբերակի մարդուն, որը քեզանից առավել է։ Դու բոլորի մի մասն ես, այդ նույն մարդիկ փողոցում են, այդ նույն մարդիկ քո շրջապատում միշտ կան։ Այդ մարդիկ որոշել են հասնեն հաջողության, հասել են։ Ու ես մտածում եմ, որ եթե մարդը նպատակ դնի մի քանի տարի է պետք, հա, 3-4 տարի է պետք, որ մարդը կարողանա իր ամբողջ կյանքի ինքը բաժանի իր կյանքի իմ նման, հա, միջև Faberlic-ը ու Faberlic-ից հետո, որտեվ շատ հետաքրքիր է կյանքը դառնում, ասեմ, ես իմ կյանքում ամենամեծ տեղ տալիս եմ ուղևորություններին, որ ես հիմա ամսի 10-ին էլի մեկնում եմ Հունաստան, որ այնտեղ էլ թիմ ունեմ, որոշեցի 12 օրով գնամ, համ հանգստանամ, համ ման գամ, համ էլ թիմի հետ շնորհավորեմ կամ
իմ ընտանիքում որ մենք ինչ ուզենք առնենք, ինչ ուզենք գրենք, դրանք շատ կարևոր է։ Նենց որ ես մտածում եթե մարդը սկսում է բիզնեսով զբաղվել, ինքը պետք է մտածի, որ ինքը շատ մեծ հնարավորություն ունի, ու եթե մենք կանչում ենք, բացատրում ենք միջև տնօրեն $1000, դա առաջի աստիճանն է, ինքը պետք է ձգտում ունենա հասնի շատ ավելին։ Իսկ Եվրոպայում, հիմա ովքեր մեզ Եվրոպայից են լսում, ասեն, որ Եվրոպայում մարդիկ պետք է մտածեն, ինչ թիվ ասում, անգամ 5 անեն, որտեղ Եվրոպայում այդ 5-10,000 պետք է 20-50,000 եվրո լինի, որտեղ Եվրոպայում բոլոր այդ հնարավորությունները կան։ Քանի որ ազատ դաշտ է դեռ, չնայած արդեն շատացել են, ասեմ իմանալ, շատ արագ է զարգանում, ռուս նեմեցները իրանք իրոք շատ առաջ են եւ նաեւ միաժամանակ տեսնում եմ թե ինչ արագությամբ իրանց ճյուղում տնօրեններ են զարգանում, դա իրոք գովելի է, որովհետև մարդիկ աշխատում են եւ իրանց աշխատանքի դիմաց ստանում են իրանց աշխատած արդյունքը։ Ու դրանով ես շատ եմ ողջևորվում, որովհետև ես կարծում եմ տնօրենից հետո նոր սկսի իմ իսկական կարիերան, այսպես ասած, հա, որովհետև հիմա դեռ ես այդ պրակտիկայի մեջ եմ, ես դեռ սովորում եմ, այդ իմ ոնց որ ասեցիր մասնագիտություն գնում են 3-4 տարի սովորում են, իհարկե դրան չեմ ուզում հասնեմ, որ 4 տարի հետո դառնամ տնօրեն, շուտ եմ ուզում դառնամ եւ տեսնեմ, միգուցե ես շատ եմ ուզում մինչև այս տարվա վերջ եւ փորձում եմ, որպեսզի կարողանամ հասնեմ դրան։ Դրա համար ես սեմինարներ եմ կազմակերպում եմ լայֆեր եւ շատ ուրախ եմ Արտուր ջան, որ դու միացար այսօր։ Իմ վերջի հարցը կլինի, որ դու խոսես մի քիչ ինչ է նշանակում էլիտար տնօրեն եւ մոտավորապես էլիտար տնօրենի աշխատավարձը, որպեսզի մեր բոլոր անձինք լսեն, ովքեր հիմա ներկա են, թե կոնկրետ, այսպես ասած, իրենց ինչ է սպասվում ապագայում, իհարկե։ Եթե մեծ բիզնեսից ենք խոսում, մարդիկ պետք է պատկերացնեն, որ մեր բիզնեսը սկսում է ադամանդե տնօրեն եւ ավել, երբ որ դուք ունեք առաջի գծում 6 տնօրեն եւ ավել, իհարկե բացի աշխատավարձը արդեն բոնուսը 6000 եվրո մի հատ բոնուս են ստանում, մոտ $5,000 էլ աշխատավարձ ամսական արդեն ստաբիլ ու դա ադամանդե տնօրեն։ Էլիտար տնօրենի դեպքում ես ստացել եմ վերևում 9000 եվրո բոնուսը ու միջին աշխատավարձը 8-8.5 լավ ամիսներին 10-10.500 $, այսինքն տարեկան միջին աշխատավարձը 50 միլիոնից ավել, այսինքն դա էլիտար տնօրենի աշխատավարձն է, բայց կան բոնուսներ, որոնք դուք կստանաք միայն ադամանդե տնօրենից հետո։ Հիմա ասեմ ինչ բոնուս։ Ամենամեծ բոնուսը դա բոնուս ռազվի զարգացման բոնուսն է, որ դուք տարեկան մի անգամ ստանում եք ձեր ցանցի բոլոր տնօրենները, ովքեր կան, բոլոր տնօրենները, ով ինչ բոնուս ստացել է, դուք միանվագ ստանում եք այդ ստացած բոնուսների 30%-ը։ Դա արդեն կախված ցանցից ինչքան մեծ է ձեր ցանցը, ինչքան շատ բոնուս ստացողներ են եղել, այդ 1000 եվրո, 2000 եվրո, 3000 եվրո, դուք ընդհանուր գումարի 30%-ը եւս ստանում եք։ Այսինքն եթե մարդը ձեր մոտ ստացել է 1000 եվրո, դուք մի հատ էլ ստանալու եք 300 եվրո իրանից։ Եթե 3000 եվրո է ստացել, համարյա 1000 եվրո ստանում եք։ Ու կապ չունի այդ մարդը ձեր որ ճյուղից է։ Այդ մարդը կարա ձեր լինի 30-րդ ճյուղից։ Կապ չունի։ Դուք ստանում եք այդ բոլոր ամբողջ ցանցի բոնուսների 30%-ը։ Իհարկե ուղևորությունները, որ տարին մեկ անգամ, հիմա օրինակ մենք գնալու ենք նոյեմբերին Պորտուգալիա, էլի կամպանիայի հաշվին անվճար, այդ ուղևորությունը ես մտածում որ կյանքի ամենաթանկ բաներից մեկն է, որտեղ ես ուղևորություն սկսել եմ գնալը Ֆաբրիկի հետ, միջև այդ մի անգամ Վրաստան է եղել, բայց ճանապարհորդել, շքեղ հյուրանոցներ մնալ չէր եղել։ Ֆաբրիկը տանում է բացառապես մենակ այդ երկրի, այդ քաղաքի ամենալավ, ամենաթանկ հյուրանոցը։ Միջև հիմա տենց է եղել, եթե ես գնացել եմ օրինակ Չեխիա, Սլովենիա, Եգիպտոս, հա, Անտալիա, Չինաստան, Դոմինիկան Հանրապետություն, Շրի Լանկան, շատ գնացել ենք։ Եթե միտեղ գնացել ենք, եղել է այդտեղի ամենաթանկ հյուրանոցը, եթե եղել է դելյուքս, այսինքն 5 աստղից ավելի բարձր, ուրեմն մնացել ենք դելյուքսում։
եղել է ամենաշքեղ պայմանները, բոլոր էքսկուրսիաները, ամենաբարձր որակի։ Այսինքն դա մենակ երկիր գնալը չի, երբ որ երկիր գնում ես ինչ-որ հյուրանոցում ես մնում, հա, հանգիստ է դա, բայց երբ որ դու գնում ես ու ճանաչում ես այդ երկիրը, դա լրիվ ուրիշ հաճույք է։ Երբ որ դու գնում ես այդ երկիր ու դու բոլոր հայտնի տեղերը, բոլոր լավ տեղերը, կամպանիան քեզ տանում է, դրա համար ես ուղևորությունը դասում եմ այն ամենաբարձր ձեռքբերումների շարքում, որովհետև ամեն երկիր յուրօրինակ հետաքրքիր է։ Չկա տենց երկիր, որ ինքը հետաքրքիր չի եղել։ Բոլոր երկրները իմ համար ես շատ եմ սիրում ճանապարհորդել, սկսել եմ սիրել Ֆաբերլիկի ճանապարհորդելուց հետո, դրա համար ես ունեմ իմ տուրիստական ընկերությունը, տուրիստիկ ընկերությունը, անվճար գովազդ կարելի է չի անել։ Տուրիստիկ ընկերությունը Facebook-ում, դա իմ ընկերությունն է, ես բացեցի տուրիստական ու հիմա նաև տուրիստականով եմ ճանապարհորդում։ Հենց որ այդ ոլորտը իմ համար sense մի հատ կարևոր տեղ է զբաղեցնում։ Ես Ֆաբերլիկում մենակ ճանապարհորդելու համար արժի դառնալ ոսկյատնօրեն ու ավել, եթե փողը դնենք, փողն էլ է շատ կարևոր, բայց շատ մարդիկ հենց մենակ ճանապարհորդելու համար կարան նպատակ դնեն, որ իրանք դառնալու են ոսկյատնօրեն, որ գնան ճանապարհորդության։ Դա կլինի իրանք առաջի շքեղ ենթենք ճանապարհորդությունը։ Ու շատ լավ մոտիվացիա է։ Հա, շատ լավ մոտիվացիա է, իմիջիայլոց մարդիկ, ովքեր ամուսինների հետ պետքա գան, կարան սիմեյնի կոնտրակտ կապեն, իրանք ամուսինների հետ գնան այդ ճանապարհորդության, այսինքն դա իրանց համար շատ լավ հնարավորություն կանի նպատակ դնելու համար։ Օրինակ կինս ոնց գրանցվեց Ֆաբերլիկում, ամենասկզբում ասեցի, նորից ասեմ, իմ առաջի ուղևորությունից հետո, երբ որ ես գնացի եկա առաջի անգամ ուղևորության, կինս ասեց, մինչև այդ չէր լսել բիզնեսի մասին, չէր ուզում լսել, չգիտեր ինչ եմ անելու։ Դրանից հետո ասաց, ես գալու եմ, իմանամ ոնց եմ տնօրեն դառնալու։ Ես դառնալու եմ տնօրեն ու հետո սաղ ուղևորություններին գալու եմ։ Այսինքն իր համար ամենամեծ մոտիվացիան այդ ուղևորությունն է եղել ու բոլոր մեր թիմի մեր ընկերներին, ովքեր գրանցված են կամ գրանցված չեն, կարծում եմ այդ աշխարհում ամբողջ աշխարհը ման գալը կարա լինի փողից առավել մոտիվացիա ու մարդիկ նպատակը հենց այդ դնեն, որ ես օրինակ դառնալու եմ շուտ ոսկյատնօրեն ու մասնակցելու եմ այդ բոլոր ուղևորություններին։ Շատ լավ, Արտուր ջան, ես արդեն ինձ պատկերացրեցի բոլոր երկրներում, որովհետև իրոք ես էլ շատ եմ սիրում ճանապարհորդել եւ իրոք շատ հաճելի բան է, երբ որ նամանավանդ անվճար ճանապարհորդության հնարավորություն ունես եւ կարողանում ես ոնց որ աշխարհը դեմդ բաց լինի եւ որ երկիր ուզես կարող ես գնալ թե սեփական հնարավորություններով, ֆինանսական հնարավորություններով, թե Ֆաբերլիկի միջոցով։ Իրոք շատ հետաքրքիր զրույց ունեցանք, կարծում եմ բոլորին դուր եկավ, ովքեր մեզ հետևում էին ու դու շատ լավ ինֆորմացիաներ, շատ հետաքրքիր պետքական ինֆորմացիաներ մեզ տվեցիր։ Լավ մտքեր էին, ես ինքս բոլորը իմ մեջ պահեցի, որովհետև պետք էր մեր թիմին, որ մի հատ մեր էլիտար տնօրենի հետ զրույց ունենայինք եւ կարողանայինք հասկանալ մենք ճիշտ ճանապարհին ենք, թե չէ, եւ ես հասկանում եմ, որ այո, մենք ճիշտ ճանապարհի վրա ենք եւ պետք չէ ուղղակի հուսահատվել, այդ հուսահատությունը խանգարում է քեզ կենտրոնանալուն եւ ճիշտ որոշումներ կայացնելուն։ Մի բան կուզենայի ավելացնել, էլի, եթե կարելի է։ Սիրով, կարող ես, եթե դու ժամանակ ունես, ես ուղղակի քո մասին եմ մտածում։ Երբ որ Հայաստանում աշխատում էի, այն ժամանակ ուզում էի դառնալ տնօրեն, որ գնայի ուղևորության, առաջի ուղևորությունը եղել է Անտալիա Բելեկ, շատ շքեփրանոց էր, նոր լրիվ բացված առաջի տարիներ։ Երբ որ դու Հայաստանից դուրս ես գալիս ու հազարավոր տնօրեններ են գալիս, այդ 7000 տնօրեն էր եկել, 7 թե 5000, չեմ հիշում հիմա, ու դու հասկանում ես ինչքան մեծ հնարավորությունները, ինչքան մեծ հնարավորություններ զարգանալու, այսինքն երբ որ դու քո քաղաքում, քո պետությունում, քո թիմի հետ ես, այդքան չես պատկերացնում, բայց որ դու գնում ես կամպանիայի հետ ու այդ հզորությունն ես տեսնում, ինչքան հզոր է, ինչքան նոր մտքեր կան, ինչքան բարձր տնօրեններ կային այն ժամանակ իմ համար, որ ուղղակի կես ժամ իրանց լսելը տալիս էր ինձ հազարավոր մտքեր ու նոր գաղափարներ, նոր նպատակներ, որտեղ դու տենում ես, որ
մարդը 2 տարի աշխատեց, այսքան բաների հասավ, քո համար արդեն պլանկեն բարձրանում էր, դու արդեն տնորեն չէիր ուզում, դու արդեն ուզում էիր շատ ավելի վերևին հասնել։ Իսկ իմ ամենամեծ մոտիվացիան ես իմ YouTube-յան մի անգամ որ կամպանիայից Elitar թիմի հետ կարաք YouTube-ում գտնեք, այդ Встречи с элитной командой թե ինչ, ինձ հարցազրույց էին վերցրել, ես այնտեղ պատմել եմ իմ ստատուսների մոտիվացիան եղել է կամպանիայի պրեզիդենտը, երբ որ Չեխիա գնացի, որպես ոսկյա տնօրեն, առաջին անգամ Չեխիա գնացի ու ինքը, այսինքն ես բեմում այդ տնօրեն էի, գնացել էի ուղևորության, հետ եկա խոստացա, որ ես մյուս տարի միանգամից ոսկյա տնօրեն եմ դառնալու ու հաջորդ տարի դառա ոսկյա տնօրեն միանգամից, այսինքն եւ արծաթ եւ ոսկյա ու գնացի Չեխիա, կամպանիայի պրեզիդենտը ինձ մոտիկացավ, ասաց, это ты знаменитый Արտուր, դու ես որ միանգամից տենց արագ աճել ես, ասաց մյուս տարի ինչ ստատուս ես ունենալու, ասի մյուս տարի Ռուբին եմ լնելու, այդ ասաց խոստանում ես, ասի խոստանում եմ ու մյուս տարի ուղևորությունը արդեն Աննա հետ էի գնում, Սլովենիա էի գնում, արդեն անվճար Սլովենիա, Իտալիա, Վենեցիա պիտի գնայինք ման-գայինք ու ասեց ես Ռուբինովի դիրեկտորս հաստատեցի, որ կամպանիայի պրեզիդենտին ասեմ, գիտեք, ես Ռուբին եմ եկել, ինքը չկար այդ տարի չէր եկել, եկա Հայաստան, ասեցի լավ, մյուս տարի նոր պիտի ստատուս անեմ, որ ես գնամ ասեմ, Ռուբինը գոնե արել եմ, մյուս տարի նոր ստատուս արեցինք, այնտեղ մի հատ ավել դիրեկտոր արեցինք, գնացինք Չինաստան, 12 օր հանգստացանք Հայնան կղզում հետ եկանք, էլի չէր եկել, բանի ժամանակ չկար։ Մյուս տարի պիտի արդեն Ադամանդե տնօրեն էի դառել։ Այն որ կամպանիայի պրեզիդենտի խոսք եմ տվել, ուզում եմ մոտիկանամ, ասեմ, հիշում եք, որ դուք ասացիք, ես խոստումս պահել եմ։ Հետո գնացինք Դոմինիկյան Հանրապետություն, Շրի Լանկա գնացինք, այդ ժամանակ էլիտս բացել էի։ Գնացինք Դոմինիկյան Հանրապետություն, արդեն Շրի Լանկայում էլիտս որ հաստատել էի, կամպանիայի պրեզիդենտը այդ չկար այդ ժամանակ։ Բայց էլիտնի տնօրեն որ դառնում ես, կամպանիայի պրեզիդենտը տարին մի անգամ հրավիրում է Մոսկվա, ես 3 տարի գնացել եմ, հրավիրում է Մոսկվա էլիտնի թիմի հետ հանդիպման, հարցերի քննարկում ու ես այդ ժամանակ նոր հնարավորություն եմ ունեցել պրեզիդենտին պատմելու, որ ամեն տարի գնում եմ ուղղորության, որ նոր ստատուս եմ ստիպված անում, որ ասեմ, որ խոստումս պահել եմ ու չէի կարող ձեզ տեսնել ու հազիվ առիթ է ես այդ պատմությունը պատմել եմ, որ իմ մի խոստումը, որ ասաց խոստանում ես մյուս տարի Ռուբին լինես, այդ մի խոստումը ինչքան էներգիա տվեց, նպատակ, որ ես խոստացել եմ, այսինչ ժամանակ, այսինչը անեմ։ Այդ ամեն օր իմ գլխում էր, ինձ այդ շատ առաջ է տվել, շատ ուժ է տվել, որ իմ նպատակը հստակ էր, ժամկետը ես գիտեի, նպատակը գիտեի ու ես խոստացել էի։ Նենց որ ինձ ամեն տարի էդի ուժ է տվել նոր ստատուս բացելու, որ վերջապես կամպանիայի պրեզիդենտի հետ հանդիպեմ ու ասեմ, որ ես իմ խոստումը արել եմ։ Ու շատ լավ առիթ եղավ, որ ես արդեն տարին մի անգամ չէ, ես տարին 3 անգամ արդեն առանձին պրեզիդենտի հետ էի հանդիպում, որտեղ Մոսկվայի միջոցառման ժամանակ պրեզիդենտը առանձին էլիտնի կոմանդայի հետ գնում էր ընթրիքի կամ ինչ-որ տեղ էր հրավիրում։ Իհարկե դա շատ մոտիվացնող է, երբ որ դու կամպանիայում քեզ նկատում են, դու կամպանիայի թոփի մեջ ես, բոլորը քեզ ճանաչում են, բոլոր տեղերից հրավիրում են, նենց որ ոնց որ մի անգամ էլի ասեցի, դառավ դա իմ ապրելակերպը։ Այսինքն որպես ապրելակերպ, եթե փողը դնենք մի կողմ, որպես ապրելակերպ դա հաճույք է, երբ որ դու ամբողջ աշխարհում ունես լավ ընկերներ, որտեղ գնաս դու լիքը լավ ընկերներ ունես, անընդհատ դու մարդկանց հետ ես հանդիպում ու հենց էդի դառնում է քո աշխատանքը։ Շատ ուրախ եմ Արտուր ջան, դու էլ մեզ հիմա շատ մոտիվացրեցիր։ Ինչ ենք անում խմբովի խոստանում ենք, որ մյուս տարի լավ ստատուսներով նորից իհարկե մինչև այդ կհանդիպենք, բայց մյուս տարի լավ ստատուսներով կհանդիպենք, նենց որ ես չասեմ հա տնորեն կամ միգուցե ավելի բարձր, որտեղ իմ մոտ արագ աճը դրա սովորություն է երևակայի, դրա համար խոստանում ենք խմբովի, որ մենք էլ արագ աճում մեծ պլաններ ունենաք, մի վախեցեք, երբ որ մեծ պլան ունենաք, շատ ավելի դրեք, արդեն զանգերը սկսվել, մի վախեցեք մեծ պլաններ դրեք, օրինակ Անահիտը չգիտեմ հիմա մեր հետա թե չէ, Նիդերլանդներում Անահիտը գրանցվել է փետրվարին, անցած կատալոգ տնօրենը բացեց, ու ինքը նպատակ է դրել, որ մինչև այս տարվա վերջ Ռուբին
պետքա բացի, այսինքն ինքը հստակ գիտի իր նպատակը, որ միջև տարվա 4 տնօրեն ունենա։ Ու դա շատ կարևոր է, որ ինքը հստակ որոշել է։ Դրա համար մի վախեցեք, հստակ ստատուս, հստակ օր տնեք ձեր համար։ Դրա մասին կզրուցենք անպայման։ Անպայման Արտուր ջան, շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ եւ շատ գոհ եմ մեր լայֆից, որովհետեւ իրոք ես կարծում եմ, ես իմ նորեկներին, ես իմ լիդերներին շատ բան տվեցի մեր զրույցով եւ նաեւ մեր զումերին անպայման մենք կսպասենք մեր տնօրեն Օլյա Սիմոնյանի հետ կկազմակերպենք, որպեսզի դու նաեւ մեզ այնտեղ մոտիվացնես զումերով եւ լայֆերով իհարկե կմնանք կապի մեջ։ Շատ ապրես, կարծում եմ, որ քեզ համար էլ էր հաճելի, որովհետեւ կապ չունի թե որերորդ ճյուղում կամ որերորդ խորության մեջ ենք, մենք քո թիմն ենք եւ բոլորս պետքա կարծում եմ միախմբված աշխատենք, որպեսզի հասնենք էլ ավելի բարձրունքներին։ Ապրես դու։ Ես լրացում անեմ, շնորհակալություն, իմ մոտ sense տրադիցիա կա անկախ որ լինիայից է, եթե ինչ որ մեր մոտ մի հատ տնօրեն է ցանցում նոր տնօրեն է դառնում, ես անպայման անձամբ գնում եմ ու շնորհավորում եմ։ Նենց որ ձեզանից է կախված առաջինը որ երկիր կգան Ֆրանսիա, Գերմանիա, Անահիտեսը հաստատի հանդիպելու ենք։ Լավ։ Այսինքն ես եթե դուք դառնաք, հենց դառնաք, եթե չէ, հենց դառնաք տնօրեն, ես անպայման Գերմանիա էլ պիտի գամ, նենց որ դուք եք որոշելու երբ գամ Գերմանիա, եթե ինձ Ֆրանսիայից են լսում կամ ուրիշ պետություններից, եթե ուզում եք ես ձեր մոտ հյուր գամ, անպայման դառնում եք տնօրեն ու ես անպայման գալիս եմ անձամբ շնորհավորելու ձեզ։ Okay, մենք այդ պատվին կարժանանանք, հավատամ։ Որովհետև շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Կարծում եմ էլի կհանդիպենք Արտուր ջան եւ այդ քո ասած բոլոր թեմաները ավելի մանրամասնորեն կխոսանք եւ մեր բոլոր թե նորեկները, թե լիդերները, թե ողտնօրենները կկարողանան ինչ-որ մի ինֆորմացիա քաղել եւ իրանք սկսեն քո խոսքերով առաջնորդվել։ Շատ ապրես։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ստեղծեմ։